record of a discussion. So with that, maybe I'll give the floor for the opening remarks to Mr. Brutian, the first Deputy Minister of Finance of Republic of Armenia. So please, Deputy Minister, the floor is yours for the opening remarks. Շնորհակալություն, բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Նախ ուզում եմ ֆինանսների նախարարության անունից ողջունել բոլորիդ ու շնորհակալություն հայտնել, որ ժամանակ գտաք այսօրվա քննարկմանը մասնակցելու եւ շնորհակալություն հայտնել բոլոր այն ջանքերի համար, որոնք նախորդել են այս քննարկմանը դրա նախապատրաստման համար։ Իրավիճակը պետական ֆինանսների կառավարման ոլորտի բարեփոխումներում կապված COVID-ի եւ Հայաստանում տեղի ունեցած պատերազմի ազդեցությունների հետ գնահատման կամ վերագնահատման կարիք ունի, որովհետև այդ հանգամանքները որոշակի նեգատիվ ազդեցություն են ունեցել ընդհանրապես բարեփոխումների կառավարության օրակարգի վրա, այդ թվում նաև պետական ֆինանսների կառավարման համակարգի ռեֆորմների օրակարգի վրա։ Եվ այս հանդիպման նպատակը նա է, որ փորձել հասկանալ ինչ կետում ենք գտնվում ու կոորդինացնել մեր գործողությունները այս դեպի մեր նպատակները հասնելու համար, որովհետև անկախ այս ազդեցություններից նպատակները ու ռազմավարական նպատակները հատկապես անփոփոխ են, մենք շարունակում ենք ձգտել, որ մեր կառավարման համակարգը ընդհանրապես եւ դրա նշանակալի բաղադրիչ հանդիսացող հանրային ֆինանսների կառավարման համակարգը հնարավորինս լավագույն արդյունք ապահովի, ինչպես կառավարման գործընթացի տեսակետից, այնպես էլ կամ ի վերջո մեր հասարակությանը, մեր քաղաքացիներին հանրային ավելի լավ ծառայություններ մատուցելու տեսակետից։ Մեր այսօրվա քննարկման խնդիրը, եթե շատ հակիրճ ձևակերպենք, սա է, եւ որպես դրա երկրորդ բաղադրիչ որոշակիացնենք, թե մեզանից յուրաքանչյուրը ինչ պիտի անի, որպեսզի եւ ինչ ժամկետներում պիտի անի, որպեսզի մենք այս նախանշված նպատակները իրագործենք։ Նախ ուզում եմ նշել, որ այնպես չի, որ այս ընթացքում մենք միայն հակաճգնաժամային միջոցառումներով ենք զբաղվել, թեև ճգնաժամային իրավիճակները էապես դանդաղացրել եւ դժվարացրել են ռեֆորմներին ուղղված մեր ջանքերը, բայց մենք կանգ չենք առել եւ բոլոր այն ոլորտներում, բոլոր այն միջոցառումներում, որտեղ հնարավոր էր առաջընթաց ապահովել, մենք ձգտել ենք, որպեսզի դա լինի։ Իմ գործընկերները հիմա կներկայացնեն իրավիճակը, այդ թվում թերակատարումների մասով եւ կներկայացնեն մեր պատկերացումները մեր առաջիկա անելիքների մասով։ Ես խնդրեմ, որպեսզի մենք այսօրվա մեր քննարկմանը վերաբերենք հնարավորինս բաց, հնարավորինս կառուցողական, դա չպիտի լինի ձևական կամ ֆորմալ ինչ-որ մի քննարկում, որտեղ մեր նպատակն է շատ կոնկրետ արդյունքներ արձանագրել, թե այս քննարկման արդյունքում եւ թե այս քննարկման արդյունքում մեր պայմանավորվածությունները որ կլինեն, ես ուզում եմ, որպեսզի դրանք այնպիսին լինեն, որ եթե նոր արտակարգ ինչ-որ բաներ տեղի չունենա, դրանք մենք կարճ ժամանակ հետո արձանագրվեն, որ դրանք կյանքի են կոչված։ Այսինքն իմ ակնկալիքն է, որ մեր քննարկումը, մեր պայմանավորվածությունները նախ լինեն շատ կոնկրետ, երկրորդը հիմնված լինեն արդյունքի վրա, ոչ թե պրոցեսի, այլ
այնպիսի պայմանավորվածություններ եւ այնպիսի քննարկումներ անենք, որ շատ որոշակի կարճ ժամանակ կամ թեկուզ երկար ժամանակ եթե ռեֆորմերի բնույթն է այդպիսի, կարողանանք շատ կոնկրետ արդյունքներ արձանագրել։ Շատ չեմ ուզում ձեր ժամանակը խլեմ, նորից ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին մասնակցության եւ ջանքերի համար եւ հույս ակնել, որ անկախ իրավիճակից, անկախ խնդիրներից պետք է առաջ նայել եւ պետք է ջանքեր գործադրել, որպեսզի ունենանք ավելի լավ համակարգեր եւ վերջո ավելի լավ երկիր, քան ունենք այս բանը։ Եվ դա կարծում եմ հնարավոր է եւ մեծապես նաեւ կապված է մեր բոլորի համատեղ ջանքերից, որոնց համար նորից շնորհակալություն եմ։ Շնորհակալ եմ։ Thank you very much, Deputy Minister, for your words and for opening the workshop. For maybe not everyone knows me, I'm Paolo Spantigati, the country director of the ADB office in Yerevan. So on behalf of ADB, also as one of the many partners in this public financial management reform endeavor, I would like again to thank everyone for attending today, but also for all the efforts which have led to today's event and for all the work. So as one of the partners, ADB, we're very, very happy and proud of all the work done under the leadership of the Minister of Finance and of the PIOs of the Minister of Finance. So again, without taking too much time, I would like now to call upon Mr. Vahan Sirunyan, who is an expert in financial management and is working as a consultant for the Asian Development Bank. And he's currently supporting the Ministry of Finance of Armenia in implementing the public financial management roadmap and in operationalizing the PFM Secretariat of the Ministry of Finance. So he will now present the progress of a reform strategy for the public financial management in 2020. And again, I still recall it was probably one of the last big events I attended a couple of years ago before the COVID, under the leadership of the Minister of Finance, where this kind of joint endeavor was launched. I think again, as ADB, we're very, very, how to say, happy and proud to be part of this. And I would like to thank particularly the Ministry of Finance. So, Mr. Sirunyan, now the floor is yours for the presentation. Thank you. Շնորհակալություն, պարոն Պաուլո, բարև ձեզ հարգելի գործընկերներ, ես ներկայացումը կիրականացնեմ հայերեն լեզվով, ներկայացման նյութերը բոլոր մասնակիցներին տրամադրված են եւ հայերեն եւ անգլերեն լեզուներով, ներողություն խնդրեմ մեր ոչ հայախոս գործընկերներին ներկայացնելու համար հայերենով, նյութերը զուգահեռ թարգմանությամբ նաեւ տրամադրված են բոլոր մասնակիցներին, այն մասնակիցները, ովքեր նախապես չեն ծանոթացել, Zoom-ի chat-ում նշված են նաև համապատասխան լինքերը, որտեղով դուք կարող եք անմիջապես ֆինանսների նախարարության վեբ կայքից այդ նյութերը քաշել եւ դիտել զուգահեռաբար։ Նշեմ, որ բոլոր ներկայացումները ըստ էության կիրականացվեն նախքան բուն ներկայացման անդրադառնալը, նյութերը այսպես share կարվեն եւ մասնակիցներին կներկայացվեն ֆինանսների նախարարության PFM քարտուղարության կողմից եւ այդ առումով բոլոր մասնակիցները, ովքեր ելույթ կունենան, պարզապես կխնդրենք, որպեսզի մեր գործընկերները թերթեն էջերը։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, այժմ անցնենք բուն նյութին։ Խնդրում եմ թերթեք էջը։ Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, 2019 թվականի ավարտին կառավարության որոշմամբ ընդունվեց հանրային ֆինանսների կառավարման ոլորտի բարեփոխումների ռազմավարությունը, որից հետո թերևս սա երկրորդ դոնորների, այսպես ասած, համաժողովն է, որի շրջանակներում աշխատանքները փորձեն կոորդինացնել, ինչպես պարոն Բուրությանը նշեց, հասկանալու համար մեր հետագա անելիքները եւ ներկայիս իրավիճակը։ Նախքան բուն
իրավիճակին անդրադառնալուն, այսինքն նախքան այն միջոցառումների գծով առաջընթացին անդրադառնալուն, որոնք սահմանված են ռազմավարությամբ, թույլ տվեք մի փոքր անդրադառնալ այս ընթացքում 2020 թվականի ընթացքում կատարված այն բոլոր աշխատանքներին, որոնք ուղղված են եղել ռազմավարության իրականացումը, մոնիտորինգը եւ հաշվետվողականության process-ը կյանքի կոչելուն։ Ինչպես եւ ռազմավարությամբ նախատեսված էր, ֆինանսների նախարարությունում ձևավորվել է պետական ֆինանսների կառավարման համակարգի բարեփոխումների քարտուղարություն, որին վերապահվել է ՊՖԿՀՌ ռազմավարության գործողությունների ծրագրով նախատեսված միջոցառումների ընթացքի հաշվետվողականության եւ մոնիտորինգի գործընթացների համակարգումը, ինչպես նաեւ այս գործընթացում ներգրավված մեր զարգացման գործընկեր կազմակերպությունների աշխատանքների համակարգումը։ Ֆինանսների նախարարի հրամանով սահմանվել են ռազմավարության գործողությունների ծրագրի մշտադիտարկման հաշվետվողականության մեխանիզմները։ Բոլոր այնձիկ, ովքեր ներգրավված են եղել այդ process-ում, գիտեն, որ 2020 թվականի ընթացքում արդեն երկու հաշվետվություն որպես այդպեսին պատրաստվել է, կիսամյակային հաշվետվությունը 2020 թվականի եւ տարեկան հաշվետվությունը, որոնք տեղադրված են ֆինանսների նախարարության ինտերնետային կայքէջում։ Դուք տեսնում եք էկրանների վրա հղումը համապատասխան։ Նշեմ, որ այդ կայքէջում ֆինանսների նախարարության հատուկ առանձին բաժին է բացվել PFM, այսպես հանրային ֆինանսների կառավարման բարեփոխումների համար, որտեղ տեղադրում են ոչ միայն նշված հաշվետվությունը, այլև բոլոր նյութերը, որոնք առնչվում են եւ միջազգային համագործակցությանը այդ ոլորտում եւ աշխատանքային ծրագրերին եւ հաշվետվություններին։ Եվս մի հարցի մասին կուզեի անդրադառնալ, ինչպես գիտեք, ինչպես եւ պարոն Բրուտյանը նշեց, 2020 թվականը բավականին բարդ տարի էր հանրային ֆինանսների կառավարման բարեփոխումների եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության կյանքում եւ այդ առումով որոշ միջոցառումներ այդուհանդերձ հնարավոր չի եղել սահմանված ժամկետներում իրականացնել եւ տարեկան հաշվետվությունների ու մոնիտորինգի արդյունքներում ռազմավարության գործողությունների կատարման մասով ի վերջո վեր են հանվել բոլորին այն ուղղությունները, որտեղ ռիսկային խնդիրներ ունեն կամ ժամկետների ապահովումը հնարավոր չի իրականացնել եւ այդ իմաստով փոփոխություն է կատարվել նաեւ ժամանակացույցում։ Կառավարության որոշման նախագիծը, կառավարության որոշման համարները նշված է, եթե որևէ մեկը ցանկանում է ծանոթանալ փոփոխություններին, կարող եք այդ որոշման հաստատությունները դիտարկել։ Ինչ վերաբերում է բուն առաջընթացին, պետք է նշենք, որ ինչպես գիտեք, ռազմավարությունը եւ ռազմավարության գործողությունների ծրագիրը պարունակում է բազմաթիվ միջոցառումներ, մոտ 90-ից ավելի միջոցառումներ։ Եվ եթե ընդհանրական դիտարկենք, թե ինչպիսի իրավիճակ ունենք 2020 թվականի ավարտի դրությամբ, ինչու եմ շեշտում դա, որովհետեւ բնականաբար 2020 թվականի ավարտից հետո վերջին ամիսների ընթացքում եւս առաջընթաց եղել է, սակայն քանի որ տեղեկատվությունը ամբողջապես ամփոփված չի, ընդամենը 1-2 ամիս հետո դա կլինի արդեն կիսամյակային հաշվետվությունների մեջ, այն ինչ որ մենք արձանագրում ենք, դա ընդամենը արտահայտում է տարեկան հաշվետվության արդյունքները։ Այս պահի դրությամբ ունենք ավարտված 5 միջոցառումներ, այսինքն այդ միջոցառումների գծով արդյունքներն ապահովված են, աշխատանքները ըստ էության կատարված ավարտված են, եւս 49 միջոցառումներ գտնվում են ընթացքում, կան միջանկյալ արդյունքներ, որոնց մասին մի փոքր հետո կզրուցենք, սակայն ըստ էության այդ գործընթացները դեռևս ավարտված չեն։ Ռազմավարությամբ նախատեսված են եւս 10 պարբերական բնույթի միջոցառումներ, որոնց բոլորի գծով կարելի ասել 2020 թվականի համար նախատեսված արդյունքները ապահովվել են։ 21 միջոցառումներ չեն սկսվել, այսինքն դեռևս չեն մեկնարկել պայմանավորված ընթացքում գտնվող միջոցառումների արդյունքների կարգավիճակից, այսինքն պիտի արդյունքներ լինեն, որպեսզի հաջորդ գործողությունները սկսվեն, եւ ցավոք սրտի ունենք 16 միջոցառումներ, որոնց ժամկետները երկարաձգվել են։ Այսինքն այդ միջոցառումները հնարավոր չի եղել սահմանված ժամկետներում ապահովել։ Ինչ վերաբերում է արդեն կոնկրետ ուղղություններով կատարված աշխատանքներին եւ առաջընթացներին, հարգելի գործընկերներ, ես կփորձեմ ամփոփ
շատ ամփոփ ներկայացնել առաջընթացը եւ հիմնական արդյունքները։ Թող ինձ ներեն մեր այն գործընկերները, ովքեր այս ոլորտներում ներգրաված եւ պատասխանատու են, եթե ես բոլոր խնդիրներին չանդրադառնամ, որովհետեւ մանրամասները շատ են, այդ աշխատանքների արդյունքները մանրամասնությամբ ներկայացված են ռազմավարության կատարման տարեկան հաշվետվության մեջ, որը բոլոր մասնակիցներին տրամադրվել է, կարող եք ծանոթանալ անհրաժեշտության դեպքում։ Եվ այսպես, մակրոտնտեսական եւ բյուջետային ցուցանիշների կանխատեսման, հարկաբյուջետային ռիսկերի հաշվետվողականության ոլորտում կարող ենք արձանագրել, որ բոլոր այն խնդիրները, նպատակները եւ միջոցառումները, որ նախատեսվել էին, ըստ էության սահմանված ժամանակացույցով 2020 թվականի ընթացքում իրականացվել են։ Այդ առումով ունենք արդեն իսկ ավարտված միջոցառումներ, կապված մակրոտնտեսական կանխատեսումների DHG մոդելի մշակման եւ 2021 արդեն նաեւ 2022 բյուջետային գործընթացում այդ մոդելի կիրառության առումով աշխատանքներ են տարվել եւ որոշ միջանկյալ արդյունքներ ունենք նաեւ ֆիսկալ ռիսկերի եւ հաշվետվողականության ոլորտում, մասնավորապես հաստատվել է պետական մասնավոր գործընկերության ծրագրերի գծով Հայաստանի Հանրապետության պայմանական պարտավորությունների հաշվարկման եւ գնահատման մեթոդաբանությունը, մշակվել են գործիքներ այդ մեթոդաբանությունը կյանքի կոչելով իրականացնելու մասով եւ որպես արդյունք 2021 թվականի բյուջետային փաստաթղթերում արդեն իսկ ներառված են եւ ենթակառուցվածքային ոլորտի կազմակերպությունների ֆիսկալ ռիսկերի գնահատականները, ինչպես նաեւ ներառված են պետական մասնավոր գործընկերության շրջանակներում պայմանական պարտավորությունների վերաբերյալ հաշվետվությունները։ Պետական եկամուտների քաղաքականության եւ հարկային վարչարության ոլորտում եւս ունենք հետաձգումներ եւ խնդիրներ, բոլոր ուղղություններով աշխատանքները ընթանում են նաեւ միջազգային գործընկեր կազմակերպությունների աջակցությամբ։ Որպես արդյունք կարող ենք արձանագրել, որ արդեն իսկ որպես թիրախ ապահովվել է տեսանելի հարստության կամ ունեցվածքի համարժեք հարգման խնդիրը։ Գիտեք, որ անցյալ տարի հունիսին ընդունվեց հարկային օրենսգրքում փոփոխությունների եւ լրացումների կատարելու մասին օրենքը, որով բերանայվեց անշարժ գույքի հարկման նախկին գործող համակարգը։ Միաժամանակ նաեւ ֆինանսների նախարարի հրամանով հաստատվել է ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարման համակարգի ներդրման գործողությունների ծրագիրը։ Այս դրան կարևոր միջոցառումներ են, շատ կարևոր գործողություններ նաեւ իրականացվում, աշխատանքներ իրականացվում են նաեւ հարկային արտոնությունների կիրառման շրջանակի կրճատման, շրջանառության հարկի գծով, խնդրում եմ հետ գնացեք սլայդին, Սվետա ջան։ Նաեւ այդ ուղղություններով մանրամասները խնդրում եմ դիտարկել հաշվետվության մեջ, որովհետեւ աշխատանքների շրջանակը կատարված բավականին շատ է։ Հաջորդ սլայդը խնդրում եմ։ Ինչ վերաբերում է պետական եկամուտների քաղաքականության եւ հարկային վարչարության ոլորտին, այստեղ եւս բոլոր աշխատանքները 2020 թվականին իրականացվել են սահմանված ժամանակացույցերին համապատասխան։ Բավականին շատ միջանկյալ արդյունքներ կան, որոնք հաշվետվության մեջ ներկայացված են։ Ես կանդրադառնամ մի քանիսին։ 2020 թվականի ընթացքում ընդունվել է հարկային քաղաքականության ճեղքերի կրճատման ուղղված միջոցառումների ցանկը կառավարության որոշմամբ։ Գնահատվել է ավելացված արժեքի հարկի պոտենցիալը եւ հարկային ճեղքը, ներդրվել եւ փորձարկվել են կամերալ ուսումնասիրությունների ինքնաշխատ համակարգերը, հարկային ռիսկերի գնահատման եւ իրացման ընթացակարգերն են վերանայվել եւ բազմաթիվ այլ միջոցառումներ նույնպես իրականացվել են այս process-ում։ Կներեք, ընդունում եմ վերադարձեք այստեղ։ Շնորհակալ։ Հաջորդ սլայդը խնդրում եմ։ Աշխատանքները սահմանված ժամկետներում իրականացվել են նաև ռազմավարական պլանավորման եւ միջնաժամկետ ծախսային ծրագրերի եւ պետական բյուջեի կազմման ոլորտում։ Գրեթե բոլոր ուղղություններով առաջընթաց կա, այս պահին որպեսզի ներկայացնենք հիմնական արդյունքները, կառանձնացնենք մի քանիսը։ 2020 թվականից սկսած միջնաժամկետ ծախսային ծրագրի եւ տարեկան բյուջեի կազմման աշխատանքները արդեն իսկ իրականացվում են մեկ միասնական ընթացակարգերով
Եվ այդ առումով կարող ենք համարել, որ ըստ էության նաև թիրախը, որը սահմանված է ռազմավարությամբ, արդեն իսկ իրագործված է։ Աշխատանքներ են տարվել եւ միջանկյալ արդյունքներ ունենք նաև համասնակցային գործընթացները բյուջետային process-ում բարելավելու ուղղությամբ, մասնավորապես մշակվել եւ արդեն բյուջետային գործընթացում 2021 թվականի կիրառվել է քաղաքացու բյուջեի նախագծերի մշակման մեթոդական ցուցումները եւ մշակվել է քաղաքացու բյուջեն 2021 թվականի պետական մարմինները արդեն իսկ երկրորդ բյուջետային գործընթացի շրջանակներում է, որ իրականացնում են իրենց բյուջետային հայտերի տեղադրումը ինտերնետային կայքերում եւ պարտավորված են այդ հայտերի շուրջ քննարկումներ իրականացնել նաեւ քաղաքասարակության կազմակերպությունների հետ եւ արդյունքներ ներկայացնել ֆինանսների նախարարություն եւ այդ նպատակով համապատասխան մեթոդական ցուցումներ են մշակվել եւ տրամադրվել պետական մարմիններին եւ կուզեի առանձնացնել նաեւ բյուջետային ծրագրերի ծախսակազմման եւ ավտոմատացման համակարգի մշակումը, որը ներկայումս մշակված է, բայց գտնվում է թեստավորման գործընթացում։ Մյուս ուղղությունը բյուջեների կատարման գործընթացի հսկողության եւ գանձապետական համակարգի ուղղությունն է։ Այստեղ ըստ էության ապահովել է ծրագրային դասակարգման պետական բյուջեի կազմման հաշվետվությունների ավտոմատացման գործընթացը, այսինքն արդեն իսկ 19 թվականի եւ 20 թվականի բյուջեի կատարման հաշվետվությունները կազմվում են ավտոմատ կերպով ծրագրային ձևաչափի նկատի ունենք։ Աշխատանքներ տարվել են աշխատավարձի ֆոնդի հսկողությունների ուղղությամբ, սակայն այս պահին շոշափելի արդյունքներ կամ ներկայացման ենթակա արդյունքներ առկա չեն։ Հաջորդ սլայդը խնդրեմ։ Պետական պարտքի կառավարման եւ հանրային հատվածի հաշվապահական հաշվառման ոլորտներում եւս չունենք ուշացումներ, նախորդ տարվա սահմանված բոլոր աշխատանքները իրականացվել են։ Ըստ էության ապահովել է 2020 թվականի համար սահմանված պետական պարտքի պորտֆելի ՊՖԿՀՌ ռիսկի մեղման համար սահմանված թիրախները ռազմավարությամբ, համաձայն որի պետական բյուջեում փոխառու զուտ միջոցների հաշվին դեֆիցիտի ֆինանսավորման կշիռը կազմել է 84.7%, պլանավորած 80%-ի դիմաց։ Մշակվել է պետական պարտքի մասին օրենքի նախագծի նախնական տարբերակ, որը պետք է կարիք ունի լրամշակման եւ բարելավման, այդ թվում նաեւ ակնկալվում է զարգացման գործընկեր կազմակերպությունների աջակցությունը այդ ուղղությամբ։ Հանրային հատվածի հաշվապահական հաշվառման ոլորտում աշխատանքները եւս իրականացվել են սահմանված ժամկետներում, մասնավորապես ներդրվել է 2020 թվականից սկսած հանրային հատվածի կազմակերպությունների ֆինանսական հաշվետվությունների մշտադիտարկման գործընթաց, մշակվել են մի շարք իրավական ակտեր, ուղղված հաշվետվությունների մշտադիտարկման եւ միջանկյալ համախմբված ֆինանսական հաշվետվությունների պատրաստմանը։ Պետք է նշեմ, որ թե նախորդ, թե այս, թե եւ հաջորդ բոլոր ուղղություններով թեկուզ աշխատանքների ընթացքի մեջ այնուամենայնիվ կան բազմաթիվ ուղղություններ, որտեղ կարիք կա, որպեսզի զարգացման գործընկեր կազմակերպությունները տեխնիկապես աջակցեն այդ աշխատանքներին, որոնց ես անդրադառնամ մի փոքր ավելի ուշ։ Կորպորատիվ հաշվապահական հաշվառման աուդիտի ոլորտում ընդունվել են մի շարք իրավական ակտեր, ես ձեր թույլտվությամբ չեմ անդրադառնա բոլոր իրավական ակտերին, սակայն դրանք շատ են եւ ուղղված են հաշվապահական հաշվառման եւ աուդիտի գործունեության նկատմամբ հանրային վերահսկողության համակարգի ներդրմանը։ Այդ ակտերը ինչպես կառավարության որոշման, այնպես էլ հանրային վերահսկողության խորհրդի որոշման տեսքով ընդունված իրավական ակտեր են։ Առաջընթաց չունենք այս պահին պետական կազմակերպությունների ֆինանսական կառավարման հսկողության ոլորտում, այստեղ ակնկալվում է աջակցություն գործընկեր կազմակերպությունների կողմից աշխատանքներն ավելի ինտենսիվ իրականացնելու համար։ Հաջորդ սլայդը խնդրում եմ։ Պետական գնումների ոլորտում ունենք երկու հետաձգված թիրախներ, երկուսը վերաբերում են էլեկտրոնային գնումների համակարգի նոր ծրագրային ապահովմանը եւ գնումների պլանավորման համակարգի կատարելագործմանը։ Երկուսն էլ ըստ էության ավտոմատացման հետ կապված խնդիրներ են։
Գնումների բողոքարկման համակարգի կատարելագործման ոլորտում 2020 թվականի ավարտի դրությամբ ունենք մի շարք իրավական ակտերի նախագծեր մշակված։ Գիտենք, որ ինչպես գիտեք, նաև այս տարի ընդունվել է գնումների գործընթացի կարգավորող իրավական ակտեր, որոնց վերաբերյալ տեղեկատվությունը արդեն թարմացված տեսքով կներկայացվի 2021 թվականի կիսամյակային հաշվետվության մեջ։ Այս պահին տեղեկատվությունը ներկայացված չի սլայդերում։ Հաջորդ սլայդը խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությունը կուզեի հրավիրել պետական ներքին ֆինանսական հսկողության եւ ֆինանսաբյուջետային վերահսկողության ոլորտում իրականացվող բարեփոխումներին։ Այստեղ ցավոք սրտի մենք գրեթե բոլոր ուղղություններով ունենք միջոցառումների դանդաղ ընթացք։ Դա վերաբերում է թե ֆինանսական կառավարման հսկողության, թե ներքին աուդիտի եւ թե ֆինանսաբյուջետային վերահսկողության ոլորտներին։ Եվ այդ ոլորտներում ֆինանսների նախարարությունը ակնկալում է զարգացման գործընկեր կազմակերպությունների տեխնիկական աջակցությունը աշխատանքները ակտիվացնելու սահմանված որակով եւ ժամկետներում ապահովելու համար։ Մյուս ուղղությունը հանրային ակտիվների եւ հանրային ներդրումների կառավարման ոլորտն է։ Այստեղ բոլոր ուղղություններով աշխատանքները ինտենսիվ ընթանում են, այդ թվում նաեւ գործընկեր զարգացման գործընկեր կազմակերպությունների աջակցությամբ։ Հանրային ակտիվների կառավարման ոլորտում դեռևս, այսպես ասած, ամբողջական ներկայացման ենթակա արդյունքներ առկա չեն, բայց աշխատանքներն ընթացքի մեջ են։ Հանրային ներդրումների կառավարման ոլորտում, ինչպես գիտեք, աշխատանքները համակարգվում են մի մասը ֆինանսների նախարարության, մի մասը էկոնոմիկայի նախարարության կողմից, եւ այդ առումով 2020 թվականի ավարտի դրությամբ ունենք որոշակի արդյունքներ, որոնց մասին կցանկանայի նշել, դա հանրային ներդրումների կառավարման ձեռնարկի նախագծի մշակումը եւ փորձարկումն է, հանրային ներդրումների կառավարման հայեցակարգի մշակումը, հանրային ներդրումների ոլորտի մասնագետների կարիքների գնահատումը եւ մասնագետների այսպես ասած կարողությունների զարգացման ուղղված բազմաթիվ միջոցառումների իրականացումը, կան այլ միջոցառումներ եւս կատարված, մանրամասնությունները անհրաժեշտության դեպքում կարող եք դիտարկել հաշվետվության մեջ։ Պիտի նշեմ, որ այդ ոլորտում եւս զարգացումներ կան, հաշվետվությունից հետո կա վարչապետի որոշում ընդունված, որին մանրամասնությունները կներկայացվեն արդեն կիսամյակային հաշվետվության մեջ։ Տեղական ինքնակառավարման մարմիններում ֆինանսական կառավարման ոլորտում աշխատանքները համակարգվում են հիմնական տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության կողմից։ Աշխատանքներն ուղղված են եղել 2020 թվականին տիմ վարչական անձնակազմի կարողությունների մասնագիտական հմտությունների զարգացմանը։ Այդ ոլորտում կուզեի առանձնացնել հետևյալ արդյունքները՝ խոշորացված համայնքների տարեկան ծրագրային բյուջեների կազմումը, համառոտ բյուջեների, բյուջետային մոնիտորինգի եւ գնահատման պլանների մշակումը խոշորացված համայնքների համար, մշակվել են մի շարք ձեռնարկներ մասնակցային եւ կենտրոնային բյուջետավորման եւ հանրային հատվածի հաշվապահական հաշվառման գործընթացներին աջակցելու համար եւ շատ այլ ուղղություններ, որոնք նշված չեն այս սլայդում, բայց այդ բոլոր աշխատանքները իրականացվել են, չունենք հետաձգումներ եւ ժամկետանց գործընթացներ այս process-ում։ Խնդրում եմ հաջորդ սլայդին եւ վերջապես վերջին ուղղությունները վերաբերում են արտաքին վերահսկողության եւ օրենսդրական հսկողության ոլորտում աշխատանքներին։ Այս ոլորտում մասնավորապես ազգային ժողովի բյուջետային գրասենյակի մասով պետք է նշենք, որ բոլոր սահմանված պարբերական գործընթացները, որոնք 2020 թվականի համար նախատեսված էին, ըստ էության իրականացված են, ներառյալ վերահսկողական բյուջեի կատարման եւ բյուջեի փաստաթղթերի ուսումնասիրության աշխատանքները։ Կուզեի առանձնացնել երկու հիմնական արդյունքներ, դրանցից մեկը հաշվեկնության եւ աուդիտի հարցերի հանձնարարային հանձնաժողովի ստեղծումն է ազգային ժողովի ֆինանսավարական եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի կազմում, որը հանձնաժողովը արդեն իսկ 2020 թվականից գործում է եւ շարունակում է իր կանոնադրական գործառույթների իրականացումը։ Ազգային ժողովի բյուջետային գրասենյակի ռազմավարությունն է հաստատվել 2020-23 թվականների եւ ըստ էության
ռազմավարությամբ նախատեսված մի շարք միջոցառումներ, այդ թվում նաև կարողություններին ուղղված հետայսուկ իրականացվեն հենց այդ ռազմավարության շրջանակներում եւ այդ ռազմավարությամբ սահմանված ժամանակացույցին համապատասխան։ Նմանատիպ իրավիճակ ունենք նաև ՀԽ պալատի առնչվող միջոցառումների մասով, այստեղ եւս հաստատվել է 2020-23 թվականի ռազմավարությունը եւ գործողությունների ծրագիրը, եւ հենց այդ գործողությունների ծրագրի շրջանակներում էլ իրականացվում է կամ նախատեսվում է իրականացնել ՀԽ պալատի անձնակազմի կարողությունների զարգացումը եւ կատարելագործումը։ Եվ վերջին հարցը վերաբերում է կառավարության ֆինանսական կառավարման տեղեկատվական համակարգերին, ինչպես գիտեք, այս ուղղությամբ իրականացվել է երկփուլ մրցույթ, միջազգային մրցույթ է հայտարարվել, որի արդյունքները այս պահին առաջին փուլը ավարտված է, երկրորդ փուլն էլ գրեթե ավարտված է, արդյունքները ամփոփվում են, արդյունքները ամփոփելուց հետո արդեն բուն համակարգի ֆունկցիոնալ նկարագրի ձևավորման աշխատանքները սկսեն իրականացվել։ Այսքան հարգելի գործընկերներ, արկա իրավիճակի եւ առաջընթացի վերաբերյալ ես կրկին թող ինձ ներեն մեր գործընկերները, եթե ես որևէ կարևոր առաջընթաց չարձանագրեցի, ուղղակի դրանք շատ են եւ բոլոր մանրամասները ներկայացված են ռազմավարության իրականացման տարեկան հաշվետվության մեջ։ Այժմ հարգելի գործընկերներ, ցանկանայի ձեր ուշադրության ներկայացնել հետեւյալ հարցին մեր բուն այսօրվա քննարկման թեմայի մասով։ Ինչպես գիտեք, 2020 թվականի ավարտի դրությամբ ՊՖԿՀՌ քարտուղարության կողմից իրականացված մոնիտորինգի արդյունքներում վեր են հանվել այն բոլոր ուղղությունները, որտեղ կա զարգացման գործընկեր կազմակերպությունների կողմից աջակցության կարիքներ եւ այդ բոլոր տեղեկատվությունը ներկայացվել է դոնորներին, որպեսզի վերջիններս հնարավորության դեպքում առաջարկներ ներկայացնեն տեխնիկական աջակցություն ցուցաբերելու վերաբերյալ։ Եթե ընդհանրացնենք, ընդհանուր առմամբ ֆինանսների նախարարության կողմից առանձնացվել էին 38 ուղղություններ, միջոցառումներ, եւ այս պահի դրությամբ ունենք 8 զարգացման գործընկեր կազմակերպությունների կողմից ներկայացված առաջարկներ կամ այսպես չասենք առաջարկներ, բայց ցանկություն աջակցելու այդ ուղղություններով։ Եթե ես մանրամասն չեմ ներկայացնի յուրաքանչյուր գործընկեր կազմակերպության կողմից ներկայացված առաջարկությունները, մենք այդ հնարավորությունը կընձեռնենք մեր գործընկերներին, այն ելույթից անմիջապես հետո իրենք կներկայացնեն, թե որ ուղղություններով են աջակցություն նախատեսում, սակայն որպեսզի քննարկումը հետագա լինի առավել ուղղորդված, կառանձնացնեմ որոշակի հարցեր եւ ուղղություններ, որտեղ ցանկանայի, որպեսզի մեր մասնակիցների ուշադրությունը առավել կենտրոնանա այդ հարցերի վրա։ Եթե ընդհանրացնենք, կարող ենք ասել, որ նշված 38 միջոցառումներից 13-ի մասով մենք ունենք ստացված գործընկեր կազմակերպությունների կողմից առաջարկներ, որոնք ըստ էության ծածկում են մեր կարիքները եւ այդ առումով հուսով ենք, որ տեխնիկական աջակցությունը կտրամադրվի եւ արդյունքները կապահովվեն։ Ունենք 7 միջոցառումներ, որոնք ապահովում են մասնակից ծածկույթ, այսինքն մասնակիորեն է ապահովում այն կարիքները, ենթադրվում է, որ մասնակիորեն կապահովեն այն կարիքները, որոնք որ իրականում կան, օրինակ որոշ դեպքերում առաջարկությունները վերաբերում են միայն տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակում փոփոխությունների իրականացմանը եւ աջակցությանը, մինչդեռ աջակցության կարիքներ կան նաեւ նմանատիպ կենտրոնական կառավարման մակարդակում, որոշ դեպքերում էլ ներկայացված առաջարկությունները ծածկում են ընդհանրապես կարիքների մի մասը կենտրոնական կառավարման մակարդակում։ Ունենք 10 միջոցառումներ, որտեղ ունենք հնարավոր հատումներ, այսինքն երկու եւ ավելի գործընկեր կազմակերպություններ ներկայացրել են ցանկություն աջակցություն ցուցաբերելու այդ ուղղություններով եւ այստեղ խոսքը չի վերաբերվում պարզապես այսպես ասած աշխատանքների կրկնությանը, այլ այսան ոլորտներն են, որտեղ առավել մեծ ջանքեր են անհրաժեշտ կոորդինացված եւ հետեւողականորեն աշխատանքներ իրականացնելու մասով, երևս կուզեի ձեր ուշադրությունը այդ հարցին հրավիրել։
Կան 5 միջոցառումներ, որոնց մասով առաջարկ ընդհանրապես չի ներկայացվել, եւ եւս 3 միջոցառումներ, որտեղ հստակեցման կարիք ունի առաջարկվող աջակցության շրջանակները։ Այս հաղորդակցը, որը ներկայացված է ձեզ, ըստ էության ներկայացվում է բոլոր այն ուղղությունները, որտեղ մենք ունենք պոտենցիալ հատումներ, այսինքն հնարավոր է, որ այս ուղղություններով ոչ թե հնարավոր կներեք, այլ անհրաժեշտ է, որպեսզի այս ուղղություններով համագործակցությունը ավելի առարկայական եւ ավելի համակարգված լինի։ Եթե դիտարկենք, կարող ենք առանձնացնել երկու հիմնական ուղղություններ՝ հանրային ակտիվների կառավարման եւ հանրային ներդրումների կառավարման ոլորտները, որտեղ երկու ուղղություններով գրեթե 6 գործընկեր կազմակերպություններ պատրաստակամություն են հայտնել աջակցություն ցուցաբերելու, իհարկե այս կամ այն չափով, բայց սրանք այն ոլորտներն են, որտեղ առավել մեծ կոորդինացման անհրաժեշտություն կա եւ կարծում եմ, որ եթե այսօր անգամ հնարավորություն չլինի հստակեցնելու յուրաքանչյուրի դերակատարումը, գոնե այս ուղղություններով անհրաժեշտ կլինի մոտակա ժամանակներում քննարկումներ ունենալ եւ հստակեցնել յուրաքանչյուրի դերակատարումը եւ աշխատանքների համակարգման գործընթացները։ Մի ուղղության մասին կուզենայի անդրադառնալ, եթե դեմ չեք, դա վերաբերում է համայնքների մակարդակում հանրային ֆինանսների կառավարման բարեփոխումների մի շարք ուղղություններով Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության եւ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության առաջարկների պոտենցիալ հատումներին, այս ինչու եմ սա առանձնացնել, որովհետեւ ռազմավարության մեջ դա ընդհանրապես մի միջոցառում է, բայց երբ ուսումնասիրում ենք ներկայացված առաջարկները, ակնհայտ է դառնում, որ այնտեղ կան բազմաթիվ ուղղություններ, որտեղ պոտենցիալ հատումների եւ առավել սերտ համագործակցության անհրաժեշտություն կա։ Հաջորդ սլայդը հարգելի գործընկերներ։ Եվ սա վերջին տեղեկատվությունն է, որը ցանկանայի կիսվել ձեզ հետ։ Ներկայացված այն ուղղություններն են, որտեղ ըստ էության կամ առաջարկություններ չեն ներկայացվել, կամ առաջարկությունները մասնակի են ծածկում ներկայացված կարիքները։ Եթե դիտարկենք, թե որ ուղղություններն են, ակնհայտ է դառնում, որ ներքին աուդիտի, ֆինանսաբյուջետային վերահսկողության եւ ֆինանսական կառավարման հսկողության ոլորտներն են հիմնականում այն ոլորտները, որոնց մասով մեր գործընկերները առաջարկություններ չեն ներկայացրել կամ ցանկություն չեն հայտնել այդ ոլորտներում աջակցություն ցուցաբերելու։ Եվ ցավոք սրտի դրանք հենց այն ոլորտներն են, որտեղ առավել մեծ աջակցության կարիք կա, քանի որ ինչպես արդեն նշեցի նախկինում, այդ ոլորտներում աշխատանքները դանդաղ են ընթանում, հատկապես կարողությունների արկայության տեսանկյունից։ Կան, եթե դիտարկենք ինչպիսի աշխատանքների մասին է խոսքը գնում, ապա այդտեղ կան մի քանի միջոցառումներ, որոնք վերաբերում են ավտոմատացմանը, մասնավորապես էլեկտրոնային գնումների նոր ծրագրային ապահովման համակարգի մշակումը, ֆինանսաբյուջետային վերահսկողության ռիսկերի գնահատման ավտոմատացված համակարգի մշակում եւ այլն։ Կան կարգավորման մշակված իրավական ակամեթոդաբանության փորձարկման եւ կարողությունների զարգացման ուղղված մի շարք միջոցառումներ, հարգելի գործընկերներ, այսպիսով կուզեի արձանագրել մի փաստ, որ մենք ունենք փաստացի մի շարք միջոցառումներ, որտեղ ունենք բավականին մեծ խտություն, որտեղ գործընկեր կազմակերպությունները ցանկանում են աջակցություն ցուցաբերել եւ ունենք մի շարք կարևոր ուղղություններ, որտեղ ընդհանրապես աջակցություն չի ենթադրվում եւ կցանկանայի, որպեսզի մեր հետագա քննարկումները թիրախավորեն նաեւ այդ հարցերը։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, ձեր ժամանակի եւ համբերության համար, ուրախ կլինեմ պատասխանել հարցերին, եթե այդպիսի կան։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան։ Ես կխնդրեմ, որպեսզի կառավարության, ազգային ժողովի եւ այսինքն հայաստանյան կողմի գործընկերները, եթե պարոն Սիմոնյանի ասածին ավելացնելու բան ունեն, ավելացնեն, ամբողջականացնեն մեր կողմից տրվող ինֆորմացիան, որից հետո կլսենք մեր մյուս միջազգային կազմակերպությունները ներկայացնող գործընկերներին ու քննարկենք արդեն արձանագրված խնդիրների հնարավոր լուծումները։ Խնդրեմ, եթե արտահայտողներ կան,
Շնորհակալություն, պարոն Բրուկյան, եթե կարելի է ես մի փոքր ավելացնեմ, էլի։ Լսվում է, հա։ Ումա, բայց դեկայանա։ Չեմ լսում ես ձեզ գիտեմ։ Ներկայացեք, պարոն Շահնազարյան, որ բոլորը Սերգեյ Շահնազարյան, ֆինանսների նախարարություն, գնումների քաղաքականության վարչության պետ։ Էլեկտրոնային գնումների համակարգի ու այդ պլանավորման համակարգի կատարելագործման շրջանակում ըստ էության այդ ուղղությամբ աշխատանքները արդեն սկսված են, որտեղ այդ մոդուլները ներառված են կառավարության ֆինանսական կառավարման տեղեկատվական համակարգի խորհրդատուի կողմից մշակվող փաստաթղթերի շրջանակի մեջ, հետևաբար այդտեղ գործողություններ իրականացվում են ու եթե չեմ սխալվում, այսօր արդեն պայմանագիրը կնքվել է խորհրդատուի հետ առաջի փուլի process-ը սկսելու համար։ Հետ է ուզում ուղղակի ավելացնել, այսինքն այդտեղ գործողություններ իրականացվում են ու այդ GFMIS-ի կոնտեքստում ենք նայում հարցը, իսկ բողոքարկման մասով նախագծերը կառավարությունում է, կոմիտեում քննարկվել է, մոտ ժամանակներս կարծում եմ կհաստատվի։ Շնորհակալություն։ շնորհակալություն։ Այլ արտահայտողներ մեր կողմից։ Ընտրեմ։ Շնորհակալություն, պարոն Սիրունյանը շատ կարևոր մի հատ բան նշեց, որ հանրային ներդրումների կառավարման ձեռնարկի ու ընդհանուր համակարգի կայացման համար առավել խորքային համագործակցություն է պետք լինելու առավել համակարգված աշխատանք դոնորների հետ։ Հենց համակարգված աշխատանքի արդյունքում մենք կարողացել որոշակի առաջընթաց արձանագրել, սակայն բարդ մասը դեռևս առջևում է, դա համակարգի կիրարկումն է եւ կարողությունների ձևավորումը գծային նախարարություններում, դա չափազանց կարևոր է լինելու համակարգի կայացման համար։ Մենք մոտակա ժամանակներում արդեն ավելի խորքային կոորդինացիա իրականացնենք, որովհետև այս կոորդինացիայի տեսակը մի քիչ տարբերվելու է, երբ որ առաջին տարբերակում մենք ունենք մեկ գլխադասային մարմին, որ այս դեպքերում յուրաքանչյուր մարմին պետք է կարողանա արդեն իր աջակցությունը ու իր կարողությունները կարողանա ձևավորի համակարգը օգտագործելու համար։ Ուստի շնորհակալություն պարոն Սիրունյանի փաստը նշելու համար, ուղղակի ուզեցի եւս մեկ անգամ շեշտել դրա կարևորությունը եւ որ գործողությունները իրականացնելու ենք։ Մերսի։ Շնորհակալություն։ Այլ արտահայտողներ մեր կողմից։ Հետևաբար մեզ թվում է, որ մենք ինչ ուզում էինք ասել պարոն Սիրունյանի եւ գործընկերների լրացմամբ ասեցինք։ Հետևաբար խոսքը փոխանցենք Պաուլոին, թող շարունակի ղեկավարել process-ը։ Thank you very much, Deputy Minister, and thanks a lot to Mr. Sirunyan for the comprehensive, and again, thanks and acknowledgement to the Minister of Finance for all the good progress. I understand there's still a little bit of a way ahead, as again, Mr. Sirunyan mentioned, and I think, and I guess I would invite then each and every institution, including ourselves, maybe when we do the presentation, we may try to touch upon what we plan on supporting, or if we may be able to support any additional uncovered area. I understand there's still a few minutes for Q&A if there is interest, but I also noted from the agenda there is quite an extensive time at the end of individual presentation for a real comprehensive Q&A and I guess discussing way forward. So if anyone has any question probably really directly related to the presentation, definitely by all means, maybe you can raise your hand electronically. There is the function that may be a little bit easier to identify. Otherwise, then we'll move to the individual presentation by the partners to the Minister of Finance. So anyone would like to raise a question right now, or I don't see any hands, so I guess probably questions will come towards the end. So with that, I'll kindly hand over the moderation task to my colleague Irfan Qureshi, who has been the one and actually
internally from ADB, I would like to thank him. He's been from ADB coordinating this effort. So I'll pass the floor to him, who will make the presentation, and after that he will kindly, I guess, moderate the remaining ones. So again, thanks to all. Thanks, Deputy Minister. Iran, the floor is yours. Thank you so much, Paolo, for that lovely introduction. Let me just say a few words before I start the presentation. Just wish everyone a very good afternoon and welcome to the first virtual, I guess, donor coordination meeting on PFM reforms being hosted by the MOF. And ADB, of course, is very honored and very privileged to provide logistical support for this event, and we look forward to a productive engagement. So I'll be moderating the event from now on. Let me start off by my own presentation. So my name, just to sort of reintroduce myself, is Irfan, and I'm an economist at the ADB. And in case you were wondering, I was the one spamming your inbox with emails in the past week or so, and I'm actually very glad that all of you could attend. Let me just start off by presenting ADB's support to Armenia on PFM reform agenda. But let me start off first by talking about some areas of prior engagement, and then focus a little bit on our proposed reform agenda. So in terms of ADB's support on public management in the last 5 years, we are pleased and very privileged to have supported the government, especially the Ministry of Finance, on key reform areas that include the following six broad areas, such as strengthening fiscal risk management revenue policy, development of public debt management in government securities markets, development of fiscally responsible and planning relevant P3 framework and capacity, corporate transparency, revenue policy, implementation of PFM reform roadmap, and PFM secretariat optimization. And really, what I'm going to talk more about is essentially going forward what ADB plans on doing, and the sort of support ADB wants to provide. Next slide, please. So could you go to the next slide, please? Thank you. So going forward, ADB's support to the Republic of Armenia in the context of PFM reform implementation roadmap is sort of structured in the following five five categories: public debt management, financial management and control of SNCOs, fiscal risk accountability, public investment management, and feasibility of using country systems in donor procedures. And what I'll present next is sort of so the slides are structured essentially to be consistent with the donor coordination Excel sheet that was shared with us a couple of months ago. So I would like to draw your attention to the component, and which is at the bottom, at the top of the slide, and ADB support, which is on the bottom part. So on the first component, which is public debt management, where we have actually previously supported the implementation of MTTS from 2020 to 2022 and its update, as well as the development of government securities markets, which of course ADB can continue supporting going forward as well. And ADB specifically will be continuing to provide support on this component by providing advisory input, supporting legal reviews on public debt law, and capacity buildings and trainings wherever there is need. Next slide, please. On the financial management and control of SNCOs, ADB will continue to support strengthening of the analytical capacity and the development, of course, of related frameworks to assess the risk of materialization of the fiscal risks that are derived from and associated with SNCO. So essentially our focus here is to focus on developing and supporting the analytical capacity within this area, and to develop related frameworks that can enable us to better assess these risks and of course then mitigate them. Next slide, please. On fiscal risk accountability, ADB proposes to provide training support and advisory inputs for the following three items. So the fiscal risk assessment function at the MOF, including the adoption of the newly drafted fiscal risk management framework roadmap,
the professional capacity building in the field of fiscal risk management. And on this, of course, there is training involved, and that could be on site and online, depending how this pandemic plays out. But of course, we're ready and available to support. In terms of the FRM, our support includes analytical capacity to assess the risk of materialization of the fiscal risk derived from SOEs and P3s, which is linked to our support, as in the previous slide. And of course, this is an important concern from a PFM perspective. Finally, the third area of support within this broad area is the development of methodological guidelines and their implementation if and when applicable. On my final 2 points, the next slide, please. On the final 2 points, we've already been engaged a little bit with the MOF on the last 2 points, and of course, we're happy to sort of reinforce what came out of those meetings. So on public investment management, ADB assistance is available to help on the implementation of the new PIM decree, establishment of appraisal methodologies, and integrate P3 options fully within the new framework for public investment management and MTEF, and provide capacity support if and when needed. And finally, on my last slide, I have the feasibility of using country systems and donor procedures. I've been part of these conversations. And on complying donor procedures with PFM procedures, ADB assistance is available to identify gaps and recommendations to harmonize the procedures first on a pilot basis, and then what that means is that based first on ADB procedures to identify gaps between the country and the organization, and then of course scaling it up to other donors to identify PIO specific gaps and common gaps wherever needed. With that, that completes my presentation. But at this point, let me also introduce 2 of my colleagues who are also here from ADB, Joao Farina, who's a principal financial sector economist at the ADB, and Grigor Gurjan, who's from the country office of the ADB in Armenia, who may want to also add anything and are also available to answer any specific questions related to my presentation. Thank you so much from my end. Nothing to add, Irfan. Go ahead. Thank you. Shall we proceed with the presentations, and then we have a separate Q&A at the end. So maybe we can do the Q&A then. Sounds good. Yes, ձեր թույլտվությամբ մի արձագանք անեմ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Զարգացման բանկին ինտենսիվ ու կառուցողական համագործակցության համար։ Ես ուզում եմ որ հատկապես Ասիական Զարգացման բանկի ճկուն վարկագծի արդյունքում բոլոր ռեֆորմները, որոնք որ մենք Ասիական բանկի հետ նախանշում էինք անել, այս ճգնաժամի ու պատերազմի ժամանակ կանգ չեն առել ու ընթացք են ունեցել։ Այսքանը։ Շնորհակալություն։ Thank you very much. Shall we take more questions or proceed to the next presentation? Եթե մեկնաբանություններ չկան, անցնենք հաջորդ պրեզենտացիային։ Thank you very much. So next we have AFD, and from AFD we have Arnaud. Arnaud, please go ahead. Thank you. Hello, everyone. I'm Arnaud Desmarchelier. Let me introduce myself. I'm the project transport specialist based in Paris. I was on mission in Armenia 3 weeks ago, and we had the opportunity to discuss our support to the PIM. Next slide, please.
So what we found out and what we discussed during those two this mission, there was two initiatives which are related to public investment in general. I would like to speak about the first one, which was discussed with the Minister of Finance, which was the public investment portfolio review, in which we were told that the MOF is currently reviewing the portfolio of projects which have been approved, but which are right now more or less stalled, and they are wondering in the very short term what they can do right now in terms of investment and whether they should be postponed or even cancelled. And so when we discussed about that, it was really consistent with what we speak about today, which is about the public investment management framework. This is I will speak about the objectives of this PIM because you know it. What was important for us is to say that why can't we use the first one to try to support the second one? Quite likely in the okay. What we had in mind is that when we discussed, it was clear, and I think it has been demonstrated in your presentation that central ministries are already supported by other donors for the PIM development. I mean, I think that we are a bunch of donors really already aligning to you to support the central ministries. However, it was also clear to us that line ministries who will have a critical role in the success of the PIM are more or less not very supported and not directly. Yet they would be central if the PIM has to succeed. Obviously, what we understood is that the investment projects are initiated in the line ministries, and they are the one preparing all documentation and all the argumentation, I would say, for the Ministry of Finance and the Ministry of Economy to make their mind about authorizing or not their implementation and development. It is very consistent. Oops, could you one step back, please? You will go too fast. Sorry. To be clear, we in AFD we are really focused on working with line ministries. I mean, this is where we are used to work with. We are focused on project, and indeed, what our experience is really that too often projects deserve to be better prepared, and without knowing what exactly is the situation in the Ministry of Territorial Administration, we thought that this is where we can add value, and this is why we agreed with both the Ministry of Economy and the MTAI that our support will be focused on the MTAI, and the objectives will be then to build the capacity to prepare projects in such a way that the PIM framework, they fall into the PIM framework as requested and developed by the Ministry of Finance and the Ministry of Economy. Next. So what we want to do? Our technical assistance again will be focused on the MTAI and more specifically on the Investment Program Coordination, Economic Analysis and Monitoring Department of this ministry. They are the one which prepare all the documentations and try to build the case for each project before they go to Ministry of Finance and the Ministry of Economy. Obviously, the other technical sectoral department are involved because they are the one initiating the infrastructure, and obviously they need to get a full understanding of what would be expected from them in the coming future with a new PIM framework. So what we propose and what we will work on in the coming weeks is to have a two-stage approach. So it will be a technical assistance that will have two steps. The first step is to have a hands-on approach and to go, okay, what
what do we do right now in the MTAI? And for this, what we suggest is to review and coming back to my first slide. It is to review the list of projects and to say, okay, what went wrong in those projects that now translate into poor implementation, and what should have been done in such a way that those projects were well prepared and should have been prepared such as to be effective when they went to the Ministry of Finance and Ministry of Economy. So it's really about have this kind of assessment, a review with all the MTAI representative, and to work with them on what went wrong and what should be improved. So the issue is to have this a ground experience and to go to recommendation which are shared with the MTAI, the Ministry of Finance and the Ministry of Economy. So the second stage is more practical. I mean, the second stage of this TA will be about implementation of the recommendations. Obviously, it means that we will try to develop a bunch of tools. See, it will be a toolbox. So we speak about procedures, whether they have to be reviewed internally to MTAI, what tools are needed, and especially in terms of economic and financial analysis, which may be may need to be improved. Document templates, I mean, obviously templates will drive the way people prepare the projects. It's important that these document templates are well agreed on and understood. If needed, should the MTAI should be reorganized for the sake of understanding the department in charge of these economic analysis. There are only staff with 12 people, so obviously their capacity in terms of quantity is limited. So we have to see what should be done to improve this capacity. There will be also trainings, which is something which is important. Again, really focus on economic and financial analysis. And we will also have a look at IT tools, obviously in the MTAI, but also with central ministries. We understand that the Ministry of Economy would like to try to develop its IT capacity for the PIM. So we'll discuss with the Ministry of Finance and other central ministries how we can support that. Again, we do think that it is important that to have a hand-on experience. I mean, it's not so much about writing a bunch of guidelines, tools, and so on and so forth, and then they go on the shelf and just gather and collect dust. I mean, this is not what we want. We want the MTS staff to be ready and know how to use those tools. So we will test them on a few projects and possibly preparing for the next round of investment strategic choices by the government. To conclude, the timetable is very short. We are right now working on mobilizing our funds for such a TA, and we do expect the procurements to start in July if everything goes according to plan. And then the consultancy should start on the beginning of Q4 2021. Thank you very much. Շնորհակալություն ձեր ցույցությամբ մի դիտարկում էլ այս մասով պետական ներդրումների կառավարման գործունակ ու արդյունավետ համակարգ ունենալը մեր կառավարության համար շատ կարևոր է, ինչպես տնտեսական զարգացման տեսակետից, այնպես էլ բյուջեի պլանավորման եւ պետական ծախսերի կառավարման տեսակետից Ցավոք սրտի մենք դեռ չենք կարող ասել, որ ունենք մեր պահանջներին բավարարող համակարգ եւ այս իմաստով շատ կարևորվում է այն աջակցությունը, որ ֆրանսիական զարգացման գործակալությունը եւ մյուս մեր գործընկերները տրամադրում են եւ ստեղ ես ընդհանրապես մի բանի վրա կխնդրեմ ուշադրություն դարձնել, որ Սա այն ոլորտներից է, որտեղ ներգրավված են տարբեր գերատեսչություններ, ամեն մեկը իր կարևոր դերակատարման եւ բացի նրանից, որ այդ յուրաքանչյուր գերատեսչությունը պիտի կարողանա ինքնուրույն իր առաջ դրած խնդիրը լուծել, պետք է նաեւ գործի ներգերատեսչական կամ միջգերատեսչական կոորդինացման համակարգերը եւ այս իմաստով ես կխնդրեմ, որպեսզի
ֆինանսների նախարարություն, էկոնոմիկայի նախարարություն, ճյուղային նախարարություններ այս համագործակցության սխեմաների, մեխանիզմների մշակման վրա շատ ուշադրություն դարձնի, որովհետև կարող ենք ունենալ իրավիճակներ, երբ որ թղթերում շատ լավ գրված է ամեն ինչ, հաշվետվությունները կամ կարգերը լավ նկարագրված են, բայց կատարողների մոտ կարողությունների բացը խնդրի նկատմամբ ոչ համարժեք վերաբերմունքը բերում են ընդհանուր համակարգի թեր գործունեությանը։ Ի վերջո, մեր նպատակը ոչ թե ինչ-որ մեղավորներ գտնելն է ու բացատրել, թե ինչու չստացվեց, այլ լրիվ հակառակը, ունենալ իրավիճակ, որ այդ բազմաբաղադրիչ համակարգերը մարդիկ իրար հետ աշխատում են։ Իսկ դրա համար պետք է, որ իմ կարծիքով երկու կարևոր խնդիր լուծվի։ Այն պահանջները, որոնք որ դնում ենք մարմինների առաջ, լինեն կատարելի, պարզ, հասկանալի, եւ երկրորդը այն մարդիկ, ովքեր որ ումից մենք ակնկալում ենք, որ իրանք պետք է աջակցեն, որպեսզի այդ փոփոխությունները տեղի ունենան, իրանք դառնան դրա արժեքային իմաստով դրա կրողները եւ դրա համար պետք է ունենան բավարար մոտիվացիա եւ բավարար գիտելիք։ Հետեւաբար ես ուղղակի խնդրում եմ այս դիտարկման վրա ուշադրություն դարձնել, որովհետեւ սա մեր համար առաջնային համակարգերից մեկն է, որտեղ ռեֆորմների ու փոփոխությունների ակնկալիքներ ունենք։ Շնորհակալություն։ On our side, we fully concur. I mean, we again for this the PIM to succeed. I mean, the whole chain has to be in a way efficient and effective. It means that we have to make sure that all ministries are well coordinated between in terms of their respective activities. We will again during this technical assistance the whole range of recommendation will be discussed in detail between obviously the MTAI but also the Ministry of Finance and Ministry of Economy. I mean, for us it's obvious that we cannot proceed in the line ministry without consulting with the other central ministries. In terms of expertise, I fully agree. I mean, expertise has to be developed. Being an engineer first on my side, I do know that it is not in our nature to focus on financial and economic aspect of investment. And obviously, it is something which has to be developed. This kind of expertise has to be developed in technical line ministries to ensure that all the set of dimensions of any given project is assessed from the beginning, such as to ensure its success. Thank you very much. We have a couple of questions. So Ashok, you want to go first, and then and then Arthur, maybe you can go after. Շնորհակալություն, ես տարածքային կառավարման նախարարությունը ներկայացնում, տեղական ինքնակառավարման վարչության պետն եմ եւ իմ անունը տրվել է հանձնաժողովում այս հարթակում հանդես գալու այն բանով, որ ես ներկայացնում եմ, որտեղ հիմնական գաղափարը, որ ներկայացվել էր, վարչատարածքային բարեփոխումներ, հատկապես USAID կազմակերպության հետ գործընթացի հետ կապված, դրա համար ես եմ ներկայացված, բանի նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել գաղափարի համար, այս հանձնաժողովի հարթակի համար, ուզում եմ շնորհակալություն հայտնել բանախոսներին, պարոն Սիրունյանին, բանի Ասիական զարգացման բանկի ներկայացուցիչներին, այս վերջին զեկույցում շատ հնչեց տարածքային կառավարման նախարարության անունը, դրա համար ես փորձեմ երկու խոսքով ներկայացնել, բանը նախարարությունը ինչքան ես տեղեկացված եմ, Ասիական զարգացման բանկի հետ Հիմնականում սեյսմիկ դպրոցների մասով եւ ճանապարհների մասով է աշխատանք անում եւ նաեւ ջրային ոլորտում, եթե չեմ սխալվում, բանը ես անպայման ձեր դիտարկումները նախարարության ղեկավարության եւ համապատասխան ստորաբաժանումների ղեկավարներին կտեղեկացնեմ, որտեղ այս ամեն ինչը շատ կարեւոր է, բայց ես հատկապես ուզում եմ կարեւորեմ ընդհանուր առմամբ մոտեցումը, որովհետեւ բուկվալնը 3 մենք բանի GIZ-ի հետ հանրային ներդրումների կառավարման բնագավառի մի մեծ ժողով ենք արել, որտեղ մասնակցում էին նաև ֆինանսների եւ էկոնոմիկայի նախարարության գործընկերները եւ թիմ գործընկերներ, տեղական ինքնակառավարման մարմինները։ Մենք այդ խնդիրները իրականում ունենք ու բազմաբովանդակ քննարկումների կարիք ունենք, հատկապես
այլ գերատեսչությունների կարծիքը հաշվառնելով, ինչի՞ չէ նաև միջազգային գործընկերների, հիմա այս ձևաչափը շատ ողջունելի է, մենք նաև վարչատարածքային բարեփոխումների շրջանակում մենք բոլոր դոնորների հետ մի այսպիսի հարթակ ունենք, որտեղ բոլորը ներկայացնում են իրենց արված աշխատանքները այդ գործընթացի շրջանակներում, բոլորը մեկը-մեկից տեղյակ են եւ խնդիրները համատեղ փորձում ենք լուծել։ Այդ առումով այս հարթակը կարևորում ենք եւ ձեր բարձրացված հարցերը, դիտարկումները մեր նախարարության մասով անպայման հաշվի կառնենք եւ պետք է փորձենք առաջ գնալ լավագույն լուծումները ստանալու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես մի բան խնդրեմ, այս փուլում մեկնաբանությունները, հարցերը թող վերաբերեն բացառապես պրեզենտացիաներին, որովհետև հաջորդ փուլում մենք հնարավորություն կունենանք յուրաքանչյուրս թե պրոցեսների, թե անելիքների մասին կարծիք հայտնելու, հետևաբար խնդրում եմ, որ բոլորը մնան այն տրամաբանության մեջ, որ պրեզենտացիայի վերաբերյալ, եթե կոնկրետ ասելիք կա, խնդրեմ, եթե ոչ, մնացածը հետո առիթ կունենանք խոսելու։ Շատ լավ, պարոն Բոյզյան, ուղղակի բանը կոնկրետ պրեզենտացիայի մասով ես քանի որ ինֆորմացիա չեմ, դրա համար փորձեցի ընդհանուր խոսել։ Շնորհակալություն։ Many thanks. Shall we move on to the next presentation then, and we'll have a Q&A at the end for the detailed comments and suggestions. Next, we have the IMF. We have Vahram from the IMF who's going to make the presentation. Over to you, Vahram. Thank you. Thank you very much. I'm Vahram Janvelyan from the IMF local office in Vahram, you're on mute, I think. Oh, I'm not. Actually, I can hear Vahram, so pretty well. So. Do you hear me? No, it's okay. Thank you. I can hear him too. So thank you for the presentations. It's really an interesting floor to discuss the PFM issues. And you know, and you are informed that the IMF has been long involved in many actions mentioned in the PFM strategy. And I will start with the one which Vahan already presented. And it's about the progress. Could you move to the next slide, please? Oh, the previous one. No? Ah, okay. So about I'll probably skip this because it's about the ways the IMF is providing the TA, and the one thing which is kind of a new, I would just mention about that, is the IMF new regional capacity development center for Caucasus, Central Asia, and Mongolia, which is created in early June, and it provides kind of a new platform of providing peer trainings and it's a floor for peer learning, and I'll mention about that. And we already have some plans on some actions, and we can probably use this platform as well. Could you move to the next slide, please? So about DSG model, I'll be very short here, and you know that the IMF has provided, it's already a long time, it's a few years, has provided a training on constructing the model, developing the model, and using, and it's already used, as Vahan was mentioning, and the results you can see in budget official macro projection explanations and in budgetary documents. So the potential support we see is the possible peer learning using the platform of this newly created center, which I mentioned. And the next one, please. About the fiscal risk accountability, and the IMF has been involved here from 2014, and here you can see the past support. The one we are providing is kind of a continuation of that support. But the champion here is now the ADB, everybody knows, and our support is going to just complement what the ADB is doing. And it is going to be within the program monitoring, and you know we have a standby agreement with the Armenian authorities, and during that reviews we are covering
couple of issues related to very important issues related to fiscal risks, and it's about the PPP methodology, which is a methodology of assessing the contingent liabilities, and the decree is already approved, you know. And the next one is about the directly related to the measuring the risk. It's about the ceiling on PPP risk, and which is now this is in a process. And as I know, to my knowledge, the relevant decree is already approved. So the potential support we see is again will complement what the ADB is doing, and it will be within the program discussions. Next one, please. State revenue policy, as you know, the basis of the programs we are implementing with the government is mobilization of the revenues, which is very important, and we are providing very wide range of advices about on the tax policy issues, from base broadening, improving efficiency, and these actions are in the PFM, and Vahan already provided information on that, and most of them are now just ongoing. They are not completed, and there is no specific timeline, but we are kind of in a process of discussions. And we also are in favor of reducing the scope of application of privileges, revising the tax burden with respect to turnover taxes, and the reforms on property taxes, as you know, are already implemented. And in the past, we have provided also a few TAs on that. The next one, please. About the revenue administration, we now have some ongoing projects which are more concentrated, focused on implementing compliance risk management strategy. The strategy was already approved, is already approved, and it's about implementing this strategy. The next very important area is assessing tax potential and tax gap. Some works are done, and we are quite satisfying, and we are going to continue our support on improving this assessment. It's about tax gap and potential, and we are going to cover also the other taxes, not only the VAT. And the work is done only VAT at this only on VAT at this moment. And the next area we see is again the assisting the improvement of core tax administration performance in taxpayer compliance and risk management, which is directly related to implementing compliance risk management strategy, as I said. Next one, please. Program-based budgeting, IMF is involved there. It's again a long time, and I've just mentioned the last year we have provided is it was program-based budgeting and public asset management. These are two very important areas. And the potential we see is about aligning budgetary framework with the strategic planning framework and supporting improvement of program budgeting framework. It's about classification, evaluation, guidelines, and other very important stuff. And we will also continue, as the GIZ is also involved, we are going to continue our complementary relationships with the GIZ. And we are always in a discussion and trying to coordinate our work. The next one, please. MTF procedure, budgetary discipline and transparency, and as you know, we are in a process of integrating the rolling baseline framework into the budget processes, and we are going to continue our support on new rolling baseline framework for budget preparations, and we'll focus also on relevant measures to ensure budgetary discipline and transparency. And the next one, please. Public investment management, as our colleagues mentioned, there are multiple donors here involved, and we did actually the first assessment is done by the IMF in 2018, and the work we are doing is kind of continuation of implementing or covering the gaps
which were identified during this assessment. And then now the last mission we had in April, and it was focused on integrating the public investment management, incorporating public investment management into the budget processes. So this was the main focus, and the recommendations were provided on strengthening the linkages between strategic planning and long-term public investment planning, and managing the project pipeline, reconciling PIM in PBB processes, as I mentioned. And we are going to have a PIM follow-ups, and will assist with further strengthening of PIM legal and operational framework, integrating PIM into the budget process in collaboration with other development partners, which are also engaged. Please, the next one. Public asset management. And the same report was covering also our broad views, how we see the reforming the public asset management area. And recommendations were kind of broad, and we are waiting for the Ministry of Finance feedback. And the focus, as was proposed by the Ministry of Finance, was on the management of state budget institutions and non-commercial organization, non-financial assets, and also on the conceptual framework of public asset management. We provided our broad views, and the follow-up TA will be based on the feedback from the Ministry of Finance, which are we waiting for. And the next slide, please. Government finance statistic is not the separate part, but it's kind of related to other issues. And I'm going to just mention one thing which is very important, and IMF and with collaboration with the Ministry of Finance did a kind of exercise of sectorizing all public entities, and the IMF provided recommendations for the next steps and implementing and improving the GFS. This is the main area, and is kind of basis of some other very important actions, and also is a basis of compiling financial statement covering all public sector. I just mentioned this because there will be some follow-up TAs which are focusing on areas covered by this exercise we did. So about the next one, please. Just support plans for near term, and here you can see very broad areas. We are going to focus. Why I've just separated this table, because the financing for this is already approved, and there are specific plans, but the specific issues yet to be discussed with the relevant ministries, and especially with the Ministry of Finance. And we are going to cover fiscal risks and PIM issues, and we'll have a regional workshop on budget institutions using this newly created platform. And we will use our short-term expert and long-term expert capacities to assist the government. And the one issue which is very topical and important is piloting the revised mandatory discretionary distinction. It's about the costing and the expenditures, and there is an interest in the Ministry of Finance as well, but now we are still discussing how the mission will be arranged. So this is all I wanted to say. Thank you for your attention and for taking your time. Thank you. Ձեր թույլտվությամբ ես արձագանքեմ։ Նախ, ինչպես տեսնում ենք, IMF-ը դա մեր այն գործընկերն է, որի աջակցությունը, եթե տես տեսակարար կշռով հայտնենք, ամենամեծն է եւ ուղղությունների իմաստով ամենաբազմազանն է։ Ու ես դրա համար նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Վարամին, թիմին, ընդհանրապես
թե Հայաստանի ներկայացուցչության եւ թե գլխամասի մեր գործընկերներին։ Մի կարևոր հանգամանք կա, որ IMF-ի հետ համագործակցությունը կարանքելի առանձնահատկություն համարենք, դա դրա պատմությունն է։ Երկար տարիներ, արդեն շուրջ 2 տասնամյակից ավել, մենք IMF-ի հետ, այսպես ասած, ինստիտուցիոնալ ձևով հաղթահարում ենք մեր համակարգերում եղած խնդիրները եւ ուզում եմ հատուկ նշել նաեւ այս վերջին մի տարվա ընթացքում այս ճգնաժամերի ժամանակ, երբ որ մենք մի քանի անգամ վերանայեցինք բյուջետային գործընթացները, անընդհատ ինչ որ արտակարգ որոշումներ կայացնելու անհրաժեշտություն էր լինում, IMF-ը իր թե գիտելիքով, թե իր ինչի՞ չէ, նաև ինստիտուցիոնալ աջակցությամբ մեզ օգնեց, որ մենք կարողանանք այս դժվարությունները գոնե այս պահի դրությամբ հաջող հաղթահարենք։ Եվ նաև հատուկ շնորհակալություն սրա համար։ Շնորհակալ ենք պարոն Բրուչյան նման արձագանքի համար։ Հուսով եմ, որ դա բանն է, իրականության արձանագրումն է, հուսով եմ, որ մենք կշարունակենք իրար հետ նույն ծավալի, նույն բազմազանությամբ աշխատանքների իրականացումը ու կոնկրետության այն աշճանով, որը որ մենք ունեցել ենք նա մինչև այսօր։ Այսքան շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Thank you very much. If there are no further questions, may I call upon the representatives from the GIZ for their presentation. Thank you so much, Farhan. Thank you. Yeah, thank you. Շնորհակալություն հարգելի գործընկերներ։ Ես կներկայացնեմ հայերեն լեզվով, չնայած պրեզենտացիան լինելու է անգլերեն մեր արտասահմանցի գործընկերների համար։ Ես Վարսենիկն եմ Նացականյան, ներկայում լավ կառավարում հանուն տեղական զարգացման հարավային Կովկասում տարածաշրջանային ծրագրի հանրային ֆինանսների կառավարման ոլորտի խորհրդատուն։ Ես կներկայացնեմ հակիրճ մեր ծրագիրը եւ ծրագրի շրջանակներում կոնկրետ այս ոլորտում կատարված եւ կատարվելիք աշխատանքները, որոնք որ մենք նաեւ ներկայացրել ենք ֆինանսների նախարարությանը։ Ինչպես ասացի, գերմանական համագործակցության աջակցությունը Հայաստանում իրականացնում է GIZ-ը լավ կառավարում հանուն տեղական զարգացման հարավային Կովկասում տարածաշրջանային ծրագրի, որի տևողությունն է 2020 թվականի ապրիլից մինչև 2023 թվականի մարտ ամիսը։ Ծրագիրը համատեղ ֆինանսավորվում է Գերմանիայի տնտեսական համագործակցության եւ զարգացման դաշնային նախարարության BMZ-ի եւ Շվեյցարիայի զարգացման եւ համագործակցության գործակալության կողմից։ Ծրագրի հիմնական ուզում եմ նշել, որ ծրագրի հիմնական քաղաքական գործընկեր կառույցը Հայաստանի Հանրապետությունում դա Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունն է, սակայն մեր ծրագրի համար նաեւ շատ կարեւոր գործընկերներ են Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարությունը, Հայաստանի Հանրապետության հաշվեկնիչ պալատը, ինչպես նաեւ տեղական ինքնակառավարման մարմինները։ Հանրային ֆինանսների կառավարման ոլորտում մեր աջակցության հիմնական ուղղություններն են դա բյուջետային բարեփոխումները, հանրային ներքին ֆինանսական հսկողության ուղղությամբ բարեփոխումները, հանրային ներդրումների կառավարման ուղղությամբ, հանրային հատվածի հաշվապահություն եւ հանրային հատվածի ակտիվների կառավարում, արտաքին աուդիտ եւ արտաքին վերահսկողություն, ակնկալում ենք նաեւ ֆիսկալ ապակենտրոնացման ոլորտում աջակցություն եւ հաշվի առնելով որ ծրագիրը տարածաշրջանային է, մենք նաև փորձում ենք նպաստել այս ոլորտներում նաև տարածաշրջանային համագործակցությանը։ Անցնենք next slide, հա, եւս երկու սլայդ խնդրում եմ։ Անցնենք Հայաստանի Հանրապետությունում 20 անցած տարվանից մեր կողմից իրականացված աջակցությանը եւ ակնկալվող հետագա աջակցություններին ըստ նշված ուղղությունների։ Բյուջետային բարեփոխումների շրջանակներում GIZ-ը մեծ պատմություն ունի, երկար պատմություն ունի 2010 թվականից ի վեր ծրագրային բյուջետավորման բարեփոխումների աջակցության գործում, հատկապես կենտրոնական կառավարման մակարդակում, պետական բյուջեի անցումը ծրագրային բյուջետավորման, սակայն 2016 թվականից ի վեր մենք նաև սկսել էինք աստիճանական ծրագրային բյուջետավորման ներդրումը, աջակցությունը նաև համայնքային մակարդակում։
Համայնքային մակարդակում ծրագրի այս ծրագրի սկզբից ի վեր մենք ուրեմն շարունակել ենք աջակցությունը կոնկրետ ծրագրային բյուջետավորման ներդրման, ինչպես նաև գենդերազգայուն բյուջետավորման տարերի ներդրմանը համայնքներում եւ այդ ուղղությամբ նաև մշակել ենք տրեյնինգային մոդուլներ, այդ թվում նաև էլեկտրոնային տրեյնինգի e-learning մոդուլներ կոնկրետ ծրագրային բյուջետավորման համար համայնքային ծառայողների համար։ Բացի այդ 52 խոշորացված համայնքներում շարունակել ենք նաև backstopping աջակցությունը ծրագրային ֆորմատով բյուջեների մշակման ուղղությամբ, ինչպես նաև 20 համայնքներում խոշորացված գենդերազգայուն բյուջետավորման ներդրման ուղղությամբ։ Ինչ ենք նախատեսում այս տարի եւ միջև ծրագրի ավարտը նախատեսում ենք նախ քննարկելով մեր գործընկեր կառույցների հետ մենք կարծում ենք որ կարեւոր է նաեւ տեղական մակարդակում ծրագրային բյուջետավորումը դարձնել նաեւ պարտադիր ֆորմատ, ուստի այդ ուղղությամբ մենք նախատեսում ենք հիմնել պլատֆորմ, որտեղ ներգրավված կլինեն բոլոր հիմնական շահառու կողմերը եւ գլխավորի այդ պլատֆորմը թե տարածքային կառավարման նախարարությունը եւ թե ֆինանսների նախարարությունը եւ մենք այդ պլատֆորմի միջոցով կկարողանանք աստիճանական քայլերով հիմք ընդունելով նաև պետական մակարդակում անցման մեր փորձը ներդնել նաև եւ պարտադիր դարձնել ծրագրային բյուջետավորումը նաև համայնքների համար, որովհետեւ որոշակի ժամանակ հետո համայնքներն էլ նաև ունենան բոլոր իրավական հիմքերը անցում կատարելու ամբողջական ծրագրային բյուջետավորմանը, նաև մենք ապահովենք, որովհետեւ ոչ մի մեթոդական շեղումներ չլինեն, լիարժեք համահունչ եւ հարմոնիզացված մեթոդաբանություն լինի, որովհետեւ անցման պահին նաև չլինի ոչ մի ինֆորմացիայի կորուստ եւ այլն։ Նաև շարունակելու ենք նախատեսում ենք որ շարունակելու ենք այս ուղղությամբ նաև կարողությունների հատկապես զարգացման հետ կապված աջակցությունը համայնքներին ծրագրային բյուջետավորման եւ գենդերազգայուն բյուջետավորման մասով։ Հաջորդ սլայդը խնդրում եմ։ Ինչ ենք արել կենտրոնական մակարդակում եւ ինչն ենք պատրաստում հետագայում աջակցել։ Կենտրոնական մակարդակում անցյալ տարի մենք սկսեցինք ծրագրերի բյուջետային ծրագրերի մոնիտորինգի եւ գնահատման հայեցակարգի եւ մեթոդաբանության մշակումը։ Այս պահին արդեն նախագիծը գրեթե պատրաստ է, շուտով կվերջնականացնենք եւ նախատեսում ենք, որ մենք կաջակցենք ֆինանսների նախարարությանը հայեցակարգը եւ մեթոդաբանությունը պիլոտավորելուն եւ այնուհետեւ ներդրել դրա ամբողջական ներդրմանը պետական մակարդակում, ինչպես նաեւ նախկինում մենք 2019 թվականին մշակել էինք բյուջետային գործընթացներում մասնակցության հայեցակարգը, որը որոշակի ձևով կիրառություն է ստացել այս 2 տարվա ընթացքում մենք նախատեսում ենք այդ հայեցակարգը տեսնենք ինչն է աշխատել, ինչը չի աշխատել ըստ անհրաժեշտության վերանայել եւ դրա հիման վրա ստեղծել նաեւ մասնակցության բյուջետային գործընթացներում մասնակցության էլեկտրոնային պլատֆորմ հարթակ, որի միջոցով արդեն ավելի ակտիվ կիրականացվի այդ աջակցությունը։ Հաջորդ սլայդը խնդրում եմ։ Հաշվապահական հաշվառման հայկական ստանդարտների ԱՊՍԱՍ-ի ներդրման տեսանկյունից մենք բացառապես աջակցել ենք հաշվապահական ստանդարտների ներդրմանը կոնկրետ համայնքներում։ Համագործակցությունը միշտ սերտորեն եղել է նաև համակարգվել նաև ֆինանսների նախարարության հետ համատեղ եւ նախորդ տարիներին մշակվել էր նաև համայնքներում ԱՊՍԱՍ-ի ներդրման համար ձեռնարկ։ Անցյալ տարի հաշվի առնելով նաև պանդեմիայի իրավիճակը, պատերազմական իրավիճակը, ակտիվ աջակցության որոշ սահմանափակումներ կային, ուստի մենք որոշեցինք ժամանակը օգտագործել եւ այդ ընթացքում որոշակի հետազոտություններ, վերլուծություններ իրականացնել տարբեր ուղղություններով արկա իրավիճակի, այդ թվում նաև ԱՊՍԱՍ-ի կիրառության հետ կապված, որի արդյունքում ձևավորվեցին առաջարկություններ հաջորդ քայլերի հետ կապված։ Դրա հիման վրա այս տարի եւ մինչեւ ծրագրի վերջը նախատեսում ենք, որ
մեթոդական եւ գործնական աջակցություն կտրամադրենք 10 համայնքներում ԱՊՍԱՍ-ի հետագա ներդրմանը եւ կարողությունների զարգացմանը, կոնսոլիդացիայի մեթոդաբանության մշակմանն ու պիլոտավորմանը, երկու առաջադեմ համայնքներում, ինչպիսին են Ջերմուկը եւ Ստեփանավանը, կոնսոլիդացված ֆինանսական հաշվետվությունների ԱՊՍԱՍ-ին համահունչ մշակմանը կաջակցենք, ինչպես նաեւ կաջակցենք հաշվապահական ստանդարտներում հանրային ծառայությունների արժեքի հաշվարկման մեթոդաբանության մշակմանը եւ ներառմանը կառավարման հրապարակված հաշվառման համակարգի ստեղծման նպատակով։ Հաջորդ սլայդը խնդրում եմ։ Public asset management-ի կամ ակտիվների կառավարման տեսանկյունից մենք դարձյալ ինչպես եւ հաշվապահական ստանդարտների պարագայում մենք կատարեցինք այդ իրավիճակի վերլուծություն եւ մշակեցինք առաջարկներ ակտիվների կառավարման 52 համայնքներում ակտիվների կառավարման համակարգի ներդրման ուղղությամբ։ Եվ նաև այս հարցին անդրադարձել ենք նաև մի շարք այլ միջոցառումների շրջանակներում, նաև հանրային ծառայությունների ուսումնասիրությունների եւ այլն, եւ արդյունքում ձևավորվել է երկու միջոցառում այս պահի դրությամբ, որոնք պատրաստվում ենք իրականացնել։ Առաջինը դա աջակցություն տեղական մակարդակում համայնքային ակտիվների կառավարման բարելավմանը եւ ստանդարտացմանը, որի արդյունքում կմշակվի ավականու որոշումների երկու օրինակելի ձև, համայնքներում ակտիվների պարտադիր տարեկան գույքագրման վերաբերյալ, ինչպես նաև համայնքային սեփականություն հաշվառվող հողերի, շենքերի, շինությունների եւ կառավարման տարեկան ծրագրերի հաստատում պետք է այդ գործընթացին նաև կաջակցենք։ Հաջորդ սլայդը խնդրում եմ։ Հանրային ներդրումների կառավարման ոլորտում աջակցությունը եւս բացառապես միայն համայնքների մակարդակով է իրականացվելու, սակայն ինչ էլ որ արվի պետք է ամբողջությամբ լիարժեքորեն համահունչ լինի պետական մակարդակում կատարվելիք գործընթացներին, դա մենք ի սկզբանե դնում ենք որպես կարևորագույն նախապայման։ Մենք անցած տարի դարձյալ ուսումնասիրել ենք իրավիճակը ընդհանուր համայնքներում այս ուղղությամբ եւ այս նախատեսում ենք, որ հետագայում հնարավոր աջակցության ուղղություններն են հանրային ներդրումների կառավարման համակարգի համայնքներում ներդրման համար հայեցակարգի կամ ճանապարհային քարտեզի մշակում եւ որոշակի ուղեցույցների մշակում կոնկրետ համայնքների համար, դրանց պիլոտավորում, համապատասխան համակարգի ներդրման համար համապատասխան իրավական շրջանակների մշակում եւ ինտենսիվ կարողությունների զարգացման միջոցառումների իրականացում կոնկրետ համայնքային ծառայողների համար, որովհետեւ այդ համակարգերը կարողանան ի վերջո իրագործվել պատշաճ ձևով։ Հաջորդ սլայդը խնդրում եմ։ Հանրային ներքին ֆինանսական հսկողության պարագայում եւս մենք ուսումնասիրել ենք իրավիճակը ներքին հսկողության ներքին ֆինանսական հսկողության իրավիճակը համայնքներում եւ առանձնացրել ենք երկու ուղղություններ, մասնավորապես ֆինանսական կառավարման եւ հսկողության հետ կապված եւ ներքին աուդիտի հետ կապված եւ այդ ուղղություններով մենք նախապատմություն ասեմ 2017 թվականին դեռևս հանրային ֆինանսների կառավարում հարավային Կովկասում ծրագրի շրջանակներում մենք արդեն իսկ աջակցում ենք ֆինանսների նախարարությանը այդ ժամանակ ֆինանսական կառավարման եւ հսկողության ձեռնարկի մշակմանը սակայն այդ ժամանակ ձեռնարկը երբ մշակվում էր դեռևս ծրագրային բյուջետավորման ոչ վերջնական տարբերակն էր մեթոդաբանության կարծում ենք մենք պատրաստ ենք աջակցելու այդ ձեռնարկի ամբողջական վերանայմանը եւ դրա հիման վրա համապատասխան ուղղությունների եւ ուղեցույցների մշակումը կոնկրետ համայնքներում այդ ձեռնարկի ներդրման հետ կապված եթե մեր հնարավորությունները ֆինանսականներ են մենք կարող ենք
ենք 2-3 գերատեսչ ծրագրերի մասով նաև ենթադրենք պիլոտավորում աջակցել կենտրոնական մակարդակում ձեռնարկի ներդրման համար, սակայն հիմնականում աջակցությունը պիլոտավորման եւ ամբողջական ներդրման մենք նախատեսում ենք համայնքային մակարդակում։ Եվ համապատասխան նաև կարողությունների զարգացման միջոցառումներ ենք այդ ուղղությամբ նախատեսում իրականացնել։ Հաջորդ սլայդը ինչ վերաբերում է ներքին աուդիտին, մենք դարձյալ նախորդ ծրագրի շրջանակներում բավականին մեծ փորձ ունենք եւ հաշվի առնելով, որ արդեն որոշակի ժամանակ է, ինչ միջազգային ստանդարտները ներքին աուդիտի փոխվել են եւ այլն, մենք պատրաստ ենք աջակցել ըստ անհրաժեշտության ստանդարտների վերանայմանը եւ դրանից բխող այլ իրավական դաշտերի եւ մեթոդական շրջանակի վերանայմանը։ Դա կլինի ամբողջ ներքին աուդիտի համար, այսինքն որոշակի չափով նաև մենք փակում ենք կենտրոնական մակարդակը եւ տեղական մակարդակը։ Մենք պատրաստ ենք վերանայել նաև ներքին աուդիտի վերապատրաստման կարողությունների զարգացման այդ մոդեռնիզացիա շրջանակները, այն ներկա գործիքները, որոնք գոյություն ունեն եւ դրանց արդիականացում պատրաստ ենք իրականացնել, որը եւս կիրառել է եւ կենտրոնական եւ տեղական մակարդակների վրա։ Մենք պատրաստ ենք աջակցել նաև ներքին աուդիտի որակավորման արդի համակարգի միջազգային ստանդարտներին համահունչ արդի համակարգի ներդրմանը եւ ինտենսիվ կաջակցենք նաև համայնքներում ներքին աուդիտի անկախության հետ կապված գործընթացների իրականացմանը։ Անկախության հարցերը ի հայտ են եկել հատկապես շատ սուրն էին մեր նշված հետազոտության արդյունքներով։ Հաջորդ սլայդը խնդրում եմ։ Եվ վերջի ուղղությունը, որը այս պահին մենք ուզում ենք նշել, դա արտաքին աուդիտի կամ հաշվեկնության ոլորտում մեր կողմից իրականացվող աջակցությունն է։ Սա եւս այն ոլորտն է, որին մենք նախկինում եւս աջակցել ենք եւ շատ կարեւորում ենք արտաքին աուդիտի զարգացումը Հայաստանի Հանրապետությունում։ Այս տարվա ապրիլից ի վեր մենք ստեղծել ենք համագործակցության հարթակ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության եւ հաշվեկնիչ պալատի միջև։ Արդյունքում պայմանավորվածություններ են ձեռք բերվել համայնքներում առաջին ֆինանսական եւ համապատասխանության աուդիտների իրականացման ուղղությամբ եւ մենք այդ ուղղությամբ նաեւ հաշվեկնիչ պալատին աջակցություն ենք տրամադրում։ Աջակցություն ենք տրամադրում նաեւ հաշվեկնիչ պալատին իրավական շրջանակի վերանայման տեսանկյունից, օրենքի պահանջներով հաշվեկնությունը ինստիտուցիոնալ ձևով տարանջատելու համար ցանկացած տիպի քրեական հետաքննությունների գործընթացներից եւ կարողությունների զարգացման ուղղությամբ ենք աջակցություն շարունակում տրամադրել հաշվեկնիչ պալատին, մասնավորապես հաշվեկնիչ պալատում որակավորված աուդիտորներ ունենալու համար, ֆինանսական համապատասխանության եւ կատարողականի աուդիտների թեմաներով նաեւ կարողությունների զարգացնելու համար։ Եվ այս ուղղություններով նաեւ մենք նաեւ շարունակելու ենք մեր աջակցությունը հետագայում մինչեւ ծրագրի ավարտը։ Այսքանը մեր կողմից, շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեր թույլտվությամբ իրավամբ մեծ է GIZ-ի ներգրավվածությունը, հատկապես ծրագրային բյուջետավորման համակարգի ներդրման աշխատանքներում։ Իհարկե պետք է արձանագրենք, որ ինչի համար դե բնականաբար շնորհակալություն եմ հայտնում։ Պետք է արձանագրենք, որ այդ համակարգը թեկուզ անվանականորեն ներդրված է, բայց արդեն շուրջ 2 տարի եւ ավել կարելի է ասել, բայց մենք լրջագույն գործնական խնդրեմ ունենք ոչ ֆինանսական ցուցանիշների բովանդակության բարելավման իմաստով։ Սա մի ուղղություն է, որ բնականաբար պետք է մեծ ծավալի աշխատանք արվի ոչ միայն ֆինանսների նախարարությունում, այլ մնացած մյուս նախարարություններում, որտեղ բովանդակության նկարագրությունը իրանցից է գալիս, եւ սա շատ նման է ՓԻՄ-ին վերած օրինակին։ Մենք ունենք լավ գերացուցումներ, մենք ունենք ինչ-որ իմաստով նկարագրված համակարգեր, բայց քանի որ տեղերում վերաբերմունքը ու կարողությունները ոչ
լիարժեք են եւ ոչ համարժեք են առանձին դեպքերում, արդյունքը այդքան դեռ նպատակին մեր կարանք ասենք հասցված չի։ Այս իմաստով այս ուղղությունը կարծում եմ պետքա այս ուղղությամբ աշխատանքները պետքա շարունակել եւ հասկանալով, որ հիմա GIZ-ի աջակցության հիմնական ուղղությունը համայնքներն են, այս այն խնդիրները, այն փորձը, որ կուտակվել է պետական կառավարման համակարգում, եթե մենք կարողանանք առանց բաների, առանց մեծ ժամանակային կորուստների եւ առանց նույն սխալները կրկնելու տեղափոխենք համայնքային համակարգ, դրանից կշահեն բոլորս, թե համայնքները, համայնքների բնակիչները, թե ընդհանուր կենտրոնական կառավարությունը։ Մնացած ուղղությունները, որոնք որ GIZ-ը աշխատել է եւ շարունակում է աշխատել, էլի շատ կարեւոր են։ Ես ուղղակի պետք է խնդրեմ, որպեսզի շատ հստակ կոորդինացիա լինի կենտրոնական, այսինքն ֆինանսների նախարարության եւ որտեղ եթե հանկարծ համայնքներում զարգացումները գնան այլ ուղղություններով, քան կենտրոնական կառավարությունում է դա տեղի ունենում, դա կլինի ուղղակի վատնված ռեսուրս։ Մյուս կողմից, մյուս խնդրանքս նա է, որ փորձել կենտրոնանալ շատ կոնկրետ խնդիրների վրա, ոչ թե շատ խնդիրների վրա, ավելի լավ քիչ խնդիրներ, կոնկրետ լուծումներ, կոնկրետ արդյունքներ։ Այսքանը, շնորհակալություն GIZ-ին, եթե հարցեր չկան, անցնենք մյուս պրեզենտացիային։ Մի փոքր արձագանք, շատ շնորհակալ եմ պարոն Բրուտյան, իհարկե մենք շատ կարևորում ենք համագործակցությունը կենտրոնական եւ տեղական մակարդակների միջեւ, դա շատ կարևոր է, դրա համար մենք փորձում ենք ամեն ինչ անել համահունչ, կոորդինացված, որովհետեւ ի վերջո իրանք միևնույն է երկու, ինչքան էլ անտարանջատված են, իրենք միևնույն է պետք է միմյանց հետ խոսեն մի լեզվով։ Դա շատ կարևոր է մեր տեսանկյունից։ Մեր տեսանկյունից նաև շատ կարևոր է նաև տարբեր դոնոր կառույցների հետ համագործակցությունը։ Մենք ունենք շատ հոյակապ փորձ GIZ IMF համագործակցության, որտեղ մենք մշտապես անընդհատ իրար update անելով լավ արդյունքների ենք հասնում։ Ունենք նաև այլ կառույցների հետ փորձեր եւ կարծում ենք, որ շատ կարևոր է, որ եթե մենք բոլորս համախմբված անենք, այո, GIZ-ի ռեսուրսները փոքր են, բայց մենք կարող ենք մեր փորձը նաև մենք պատրաստ ենք աջակցել նաև մյուս կառույցներին, եթե պետք է, հա, այլ ոլորտային մասերում, հա, եթե պետք է ինչ-որ փոքրիկ գոնե խորհրդատվություններ, թե մեր մոտ ոնց է արվել եւ մենք ոնց ենք արել, մենք պատրաստ ենք ամեն ինչով համագործակցել բոլորի հետ։ Շնորհակալություն։ Thank you very much. If there are any questions, maybe we can ask them now, or we can move on to the next presentation. No more questions. Thank you very much, Mr. Varsanek from GIZ. Next, we have the representative from the European Union, Mr. Gonzalo, who I believe will not be making a presentation, but will be talking verbally. Over to you. And it's not going to be Mr. Gonzalo, unfortunately. Hello, my name is Susanna. I work at the EU delegation. I just very, very recently overtook the portfolio of the public finance management. So if you allow me, I'll just briefly describe what we have been doing and what we are going to do in these regards. I would like to thank everyone for the presentations. And actually, yes, indeed, as was pointed out at the very, very beginning, deeper coordination is very much necessary in this field. Especially in the future where the cooperation, the development will be very much needed. So the EU delegation to Armenia has been very much active in the public finance management. We have been having ongoing budget support programs since 2018. It will finish this year. However, this year we are already planning, I see the colleagues from the World Bank will be presenting right after me. So maybe I will start presenting on the future cooperation and then they can add anything that I will miss. So we are planning the EU World Bank cooperation on technical facility, and it will concentrate mostly on two aspects. So it will be on the debt management as well as on the public investment management. With regards to the debt management, the European Union and the World Bank, we will be supporting the government of Armenia mainly to update the debt management performance assessment from the year 2013.
And this will also include the support to review relevant regulatory and operational arrangements, and also efficiency of the domestic debt markets. We will also concentrate on supporting the development of procedures and regulations to support the efficient operational framework. And also we will support the government to review the governance arrangements for monitoring the debt of the state-owned enterprises as well. With regards to debt management, we will also support the Ministry of Finance in designing processes for more effective monitoring of the reporting and borrowing operations of the state-owned enterprises as well. With regards to the second point, public investment management, we'll implement together with the World Bank numerous procedures. So we will try to support the capacity building of the government of Armenia for pre-screening and identification of investment projects, as well as cost estimation, management execution, and as well as monitoring and evaluation. We will carry out trainings and capacity building activities for selected ministries. I believe Ministry of Finance will be one of them and the key ministry and beneficiary of these trainings. We will also support the government to prepare the public investment management implementation manual and handbook. And we will also provide technical inputs and recommendations for drafting of relevant regulations with regards to public investment management. We will also develop or support the government in developing the train the trainer plan in selected pilot sectors and identify the price investment projects that could be financed. These are all our plans for the upcoming cooperation. As I already mentioned, we've been very active since 2018, supporting functioning and development of the public finance management in Armenia through the budget support program. And we also, OECD and Sigma and the EU delegation to Armenia have a very good cooperation with regards to the public finance management. I'm not sure if colleagues from OECD are here or from Sigma. Okay, I see that they are probably not, or? Right, we planned for them to present this part, so I don't necessarily feel competent into explaining that, but we can provide any input after, and we coordinate with the colleagues from OECD if that is good for everyone. So this is from the EUD part. Thank you very much. Շնորհակալություն։ Մենք Եվրոմիության հետ շատ երկար ու շատ բազմաբովանդակ համագործակցություն ունենք եւ չափազանցված չի լինի ասել, որ առանձին բնագավառներ կան, որտեղ Եվրոմիության մոդելները վերցված են որպես օրինակելի, օրինակ ինչպիսին է պետական ներքին ֆինանսական հսկողության, ներքին աուդիտի համակարգերը, եւ մենք ժամանակին շատ ավելի ակտիվ համագործակցություն ենք ունեցել, հատկապես այս բնագավառներում, ու միգուցե հիմա էլ բնականաբար շարունակվում է ակտիվ համագործակցությունը հատկապես Սիգմայի հետ, եւ ես կխնդրեի մեր գործընկերներին Եվրոմիության, որպեսզի մենք մի քիչ տեմպ տանք, հատկապես պետական ներքին ֆինանսական հսկողության ոլորտում իրականացվող ռեֆորմներին, որովհետեւ ինչպես նշեցի, առանց չափազանցության այն մոդելը, որը որ Հայաստանում ընտրվել է դեռ տարիներ առաջ, դա հիմնվել է Եվրոմիության առանձին երկրների եւ ընդհանրապես Եվրոմիության, այսպես ասենք, ընդունված լավագույն փորձի հիման վրա։ Սակայն վերջի տարիներին միգուցե ճգնաժամը, միգուցե այլ հանգամանքներ էլ կան, ասենք նեղ ոլորտային աջակցությունն ու համագործակցության ծավալները նվազել են։ Ես խնդրում եմ, դուք էլ ինչպես տեսաք պարոն Սիրունյանի պրեզենտացիայից, մենք շատ լուրջ բացել ունենք այսօր
ներքին աուդիտի, պետական ներքին ֆինանսական հսկողության ոլորտներում, ես կխնդրեմ, որպեսզի հատկապես այս ոլորտներում ձեր հնարավոր աջակցությունը ավելի ինտենսիվացվի եւ եթե հնարավոր է ծավալները ավելի մեծանան։ Բայց այնուամենայնիվ ելնելով այն կարևորության վրա, որ այն կարևորությունից, որ ունի Հայաստանի եւ Եվրոմիության ու Եվրոմիության կառույցների համագործակցությունը, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մինչև այսօր ձեր այս բնագավառում արված աշխատանքի համար եւ հույս հայտնել, որ առաջիկայում այս նույն ոլորտները, որոնք որ նշեցի, մենք ավելի ինտենսիվ համագործակցություն կունենանք։ Շնորհակալություն։ Thank you very much and well noted from the EU side. Շնորհակալություն։ Եթե հարցեր չկան, Thank you very much. Shall we open the floor for some questions? We have a bit of time if anybody has any question to ask. Okay. Okay, there's a question. Եվրամիության ներկայացուցիչ կուզեի բարձրաբանել ՊՖԿՀՌ կառավարման ոլորտին առաջարկվող աջակցության հետ կապված մեր սնկնանք պահանջը եղել է ՊՖԿՀՌ-ի օրենքի վերանայման հետ կապված, իսկ ներկայացման ժամանակ նշվեց, որ պատրաստ են աջակցելու ՊՖԿՀՌ-ի կառավարման գործառույթների գնահատման հետ կապված։ Ու կցանկանայի մեկ անգամ ևս պատասխանել ՊՖԿՀՌ-ի օրենքի վերանայման հետ կապված պատասխան են, թե միայն դեպա իրականացնելու հետ կապված աջակցություն։ Շնորհակալություն։ Thank you very much for this question. I just would like to state that all that was presented is the EU cooperation with the World Bank, and indeed what I've mentioned, it's currently in the stage of development. So the cooperation has not necessarily been signed yet. Maybe my colleagues from the World Bank would know more. We can come back to you on this question in written form if you agree. As I'm quite new on this portfolio and I would have to discuss with the colleagues, if that's fine. Եթե կարելի է ես ավելացնեմ, Լուսինե Գրիգորյան, ներկայացնում եմ Համաշխարհային բանկը։ Պարոն Համբարձումյան, ուրեմն ինչպես մեր գոլեգան Եվրամիությունից նշեց, այդ համագործակցությունը նոր է սկսվում եւ քանի որ դա համեմատաբար նոր ուղղություն է Համաշխարհային բանկի համար, ձեզ ուղղակի կարող եմ տեղեկացնել, որ Համաշխարհային բանկը պատրաստում է առաքելություն առաջիկա շաբաթների ընթացքում հենց ՊՖԿՀՌ-ի կառավարման մասով այս գործողության հետ կապված եւ ձեր բոլոր հարցերը կարող եք երևի քննարկել իրենց հետ։ Իսկ եթե այդ հարցը ձեզ հստակ հետաքրքրում է, ցավոք սրտի ես պահին չեմ չունեմ այդ ինֆորմացիան, բայց կարող եմ ճշտել ձեզ համար եւ տրամադրել։ Շատ լավ, շնորհակալություն։ Irfan, if I may go ahead, yes, with my speech. Այո, Համաշխարհային բանկի մեր գործընկերները։ Ցավոք սրտի երևի թյուրիմացություն է տեղի ունեցել եւ ես չունեմ պրեզենտացիա, ուղղակի կարճ կխոսեմ։ Նախ շնորհակալություն այսպիսի ընդհանրացակ հանդիպման եւ արդյունաբերության հանդիպման համար, շատ մեծ հաճույքով մասնակցում ենք նաեւ Համաշխարհային բանկի կողմից։ Ուղղակի կարճ ուզում եմ խոսել, որ Համաշխարհային բանկը երևի բոլորը տեղյակ են, որ պատմականորեն ներգրաված է եղել PFM-ի ռեֆորմների գրեթե բոլոր ասպեկտներում։ Ներկայումս ցավոք սրտի տեմպը մի քիչ դանդաղել է, բայց մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի մենք վերականգնենք բոլոր ուղղություններով։ Այս պահին ընթացիկ activity-ները, այսպես ասած, ընթանում են հիմնականում Համաշխարհային բանկի կողմից իրականացվող ռեգիոնալ ծրագրերի միջոցով, ինչպիսիք են PEMPAL-ը, Pulsar-ը եւ Starep-ը։ PEMPAL-ի միջոցով անուղղակի այսպես օգնություն կամ աջակցություն է տրամադրվում
բյուջեի գործընթացների միջոցով, ինչպես նաև ներքին աուդիտի, եւ շատ ուրախալի է մեզ համար նկատել, որ ֆինանսների նախարարության ներկայացուցիչները հատկապես ակտիվ են բյուջեի այդ community of practice ասվածում, այնտեղ հիմնականում աջակցությունը, որ եթե կարելի է այդպես կոչել, տրամադրվում է գիտելիքի փոխանակման, good practice, լավագույն պրակտիկայի, տրենդների, աշխարհում իրականացվող այդ միգուցե մարտավարությունների վերաբերյալ։ Պուլսարի միջոցով նմանատիպ աջակցություն տրամադրվում է արդեն հանրային հաշվապահության մասով։ Պուլսարի մասով նաև մենք շատ հույս ունենք, որ մյուս տարի Հայաստանը կընդգրկվի այն երկրների ցուցակում, որոնք կստանան նաև ուղղակի աջակցություն, այսինքն կոնկրետ որևէ գործողություն կլինի Հայաստանին աջակցելու համար։ Իսկ ստարեպի միջոցով մեր անուղղակի աջակցությունը տրամադրում է կորպորատիվ հաշվապահության եւ աուդիտի ոլորտին։ Այստեղ նույնպես այս տարի մենք պլանավորում ենք նաև ունենալ ուղղակի աջակցություն այդ հանրային խորհրդի շրջանակների ամրապնդման եւ բարելավման ուղղված։ Ես կուզենայի նաև շատ կարճ անդրադառնալ ներողություն նաև ավելացնեմ, որ այս պահին մենք բանկի ներսում փորձում ենք հայթայթել ֆոնդեր, գրանտային մասնավորապես ֆոնդեր, որպեսզի ուղղակի աջակցություն տրամադրվի հանրային հաշվապահության ռեֆորմի բարելավմանը, մասնավորապես կոնսոլիդացիայի մեթոդոլոգիային եւ այլն։ Հանրային ներդրումների կառավարման մասով կուզենայի նշել, որ արդեն 2-3 տարի համաշխարհային բանկը ակտիվորեն ներգրավված է այդ գործընթացներում, մասնավորապես մենք բանկի աջակցությամբ պատրաստվել է մեթոդոլոգիան, որը ներառում է ծրագրի նախա իրականացման փուլերը, այսինքն feasibility, identification, selection եւ այլն։ Իսկ արդեն այս նոր եւ նաեւ կատարել ենք կարողությունների զարգացում, տրեյնինգներ, այդտեղ աշխատանքը ավելի շատ իրականացվել է էկոնոմիկայի նախարարության գոլեգաների հետ համագործակցության արդյունքում, իսկ նաև իսկ մյուս մասով, որը որ ինչպես գոլեգան նշեց Եվրամիությունից կլինի Եվրամիություն համաշխարհային բանկ աջակցության արդյունքում, մենք պլանավորում ենք մոտակա շաբաթների ընթացքում արդեն սկսել, որը ինչպես մի գոլեգան նշեց, դա արդեն կներառի նմանատիպ մեթոդոլոգիայի մշակում, բայց արդեն հանրային ներդրումային ծրագրերի իրականացման եւ նաեւ հետ իրականացման, այսինքն մոնիտորինգ, գնահատում եւ այլն այդ մասերը եւ նաեւ մենք նախատեսում ենք շատ մեծ շրջանակ կարողությունների զարգացման եւ training of trainers եւ այլն։ Երևի թե այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ուզում եմ արձագանքել, համաշխարհային բանկը իրոք մեր պատմական եւ ամենախոշոր գործընկերներից մեկն է, ինչպես վարկային պորտֆելի տեսակետից, այնպես էլ կարողությունների զարգացման շրջանակներում ցուցաբերած աջակցության մասով մենք համաշխարհային բանկի հետ էլի տասնամյակների համագործակցության պատմություն ունենք պետական ֆինանսների կառավարման ռեֆորմներում եւ օգտվելով առիթից շնորհակալություն եմ հայտնում ես մեր բոլոր գործընկերներին այդ աջակցության եւ համագործակցության համար, որը մշտապես կառուցողական ու ակտիվ է եղել։ Ինչպես Լուսինեն նշեց իր խոսքում, վերջին ժամանակներս այդ հատկապես ինստիտուցիոնալ աջակցության մասով համագործակցությունը համեմատաբար պասիվացել է վերջի 3 տարում, ես իհարկե այդտեղ ինչ-որ համընկնումներ չեմ ուզում փնտրել, բայց կարծում եմ, որ դա խնդիր է, որը, այսպես ասեմ, պատեհ չի համաշխարհային բանկ եւ կառավարություն համագործակցության պատմությանը։ Եվ օրինակ, շատ լավ օրինակ բերեմ, մենք մեր երկրում, ինչպես նշեցի, ՊՖԿՀՌ մոդելը ընտրել ենք Եվրոմիության մոդելով, այսպես ասենք, բայց մեր հիմնական գործընկերը, որը որ դրա ներդրման, դրա, այսպես ասենք, առաջխաղացման գործում
ունեցել ենք, դա եղել է համաշխարհային բանկը։ Ու օրինակ իմ համար բանը ցավալի է, որ մենք այդ համագործակցության այն տեմպը, որը որ ունեինք ժամանակին, հիմա ուղղակի կամ մոտ է 0-ին կամ ձգտում է 0-ին։ Սա կարծում եմ պետք է վերանայել, որովհետև համաշխարհային բանկը այն ինստիտուտն է, որը որ ունի գիտելիքի այն բազան, միջազգային գիտելիքի բազան տարբեր երկրներում փորձը, որը ունիկալ է։ Եվ համաշխարհային բանկը կարծում եմ պետք է սա կարող նաև համարեք պաշտոնական խնդրանք, որ պետք է միջոցներ ձեռնարկի, որպեսզի հատկապես այս բնագավառներում, որը մենք իրար հետ սկսել ենք, հետո ինչ-որ իմաստով կասեցված է, եւ արդյունքը այն է, որ մենք այս ոլորտներում ունենք լուրջ թերացումներ, վերանայվի։ Ու եթե պետք է ինչ-որ պրիորիտետներ վերանայել, ուրեմն պետք է վերանայել։ Հաջորդ ուղղությունը, որ համաշխարհային բանկի հետ մեր մշտական կարելի է ասել արդեն 20 տարի է զրույցի առարկան է, դա ազգային համակարգերի օգտագործումն է։ Ու ինչպես համաշխարհային բանկը հռչակում է իր փաստաթղթերում, իր քաղաքականություններում, որ ուղղվածությունը ազգային համակարգերի կիրառումն է, պետք է այդ հայտարարությունների ու դեկլարացիաների դաշտից տեղափոխվենք գործնական դաշտ եւ ի վերջո անցնենք ազգային համակարգերին, ոչ թե ամեն անգամ քննարկումների, վերլուծությունների արդյունքում պատճառներ ման-գանք եւ պատճառներ արձանագրենք ինչու չենք անցնում, այլ եթե կան անգամ այդպիսի պատճառներ, այդ պատճառները վերացնենք ու գնանք առաջ։ Օրինակ հիմա մենք ADB-ի հետ այդ գործընթացում ենք, ավելին համաշխարհային բանկի այն ստադիները, որ արվել են այդ մասով, արդեն դարել են օրենքի նախագիծ, գնումների մասին օրենքում փոփոխությունների եւ այն գնումների բողոքարկման համակարգի վերանայման փաթեթում ներառված են եւ առաջիկա օրերին կառավարությունը կհաստատի ու կուղարկի ազգային ժողով։ Եթե ամփոփեմ, պետք է ասեմ, որ անգնահատելի է, անգնահատելի բարձր իմաստով համաշխարհային բանկի դերակատարությունը պատմական։ Այսօր առանձին ոլորտներում էլի կա համագործակցություն, որի համար շնորհակալություն ենք հայտնում, բայց կան մի քանի ոլորտներ, որտեղ որ մեր համագործակցությունը կարծում եմ պետք է ավելի ինտենսիվ լինի։ Ու առնվազն պետք է վերադառնալ համագործակցության նախկին տեմպին։ Ու որտեվ մենք դա սկսել ենք իրար հետ, դուք ունեք այդ գիտելիքը, ես չեմ կարծում, որ ռեսուրսի հարցը ընդհանրապես տեղին է քննարկելը, կարծում եմ այստեղ այլ պատճառներ կան, այդ պատճառները դուք կգտնեք, ես հույսով եմ, կվերանայեք ձեր մոտ այդ պատճառները, որովհետև մենք չունենք պատճառ համաշխարհային բանկի հետ այս ոլորտներում մեր համագործակցությունը չակտիվացնելու։ Հետևաբար խնդրանքս նա է, որ դուք կենտրոնանաք այս իմ ասած խնդիրների վրա, ՊՖԿ-ը եւ ազգային համակարգերի օգտագործումը եւ ավելի ինտենսիվացնեք ձեր ներգրավվածությունը այս ռեֆորմներում։ Շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն, պարոն Բրուդյան, ուղղակի ձեր բոլոր նկատառումները իհարկե ընդունելի են եւ կարող եմ ասել, որ մենք փորձում ենք անել ամեն ինչ մեր ներգրավվածությունը համապատասխան մակարդակի հասցնելու համար։ Շնորհակալություն։ Ինչպես ռուսերեն են ասում, ուզում եք երջանիկ լինեք, եղեք, մի փորձեք, արեք։ Շնորհակալություն։ Thank you very much. Maybe we can open the floor for questions from other participants as well. Okay. I guess everyone is keeping the questions for the Q&A and the discussion. So with that, let me thank the representative from the World Bank. Let's move on to the UNDP, who will be presenting next. And from the UNDP, we have a group of a few people. Please go ahead, Alicia. Բարև հարգելի գործընկերներ, թույլ տվեք ՄԱԿ-ի զարգացման գործակալության եւ մեր ղեկավարի պաշտոնակատար Միխայելա Ստոյկովսկայի անունից շնորհակալություն հայտնել ձեզ, ողջունել այս միջոցառումը, որովհետեւ
նմանատիպ միջոցառումները շատ կարևոր են բոլոր միջազգային կազմակերպությունների համար եւ իհարկե նրանք լուրջ ներդրում բոլորը միասին պետք է ունենան հանրային ֆինանսների կառավարման ընդհանուր ստրատեգիայի տեսանկյունից։ Ես եթե խնդրեմ ուղղակի կբացեք առաջին սլայդը, սա վերջին սլայդն է։ Այո, շնորհակալություն շատ։ Մեր համագործակցությունը ֆինանսների նախարարության հետ եւս ունի բավական լուրջ հիմքեր։ Մենք այս պահի դրությամբ բավական սերտորեն եւ բավական ամուր կերպով համագործակցում ենք մի նախագծի շրջանակներում, որի հիմնական նպատակը Հայաստանում կայուն զարգացման նպատակների կամ բոլորիս հայտնի SDG-ների ֆինանսավորման արդյունավետ մեխանիզմների ներդրումն է։ Ընդհանուր առմամբ այս նախագիծը բավական լուրջ եւ լայն նպատակներ ունի եւ այն հիմնականում ուղղված է լինելու Հայաստանի կառավարության, ինչպես նաեւ բոլոր նախարարություններին աջակցելու, ամրապնդել պլանավորման գործընթացները, ինչպես նաեւ վերացնել բոլոր գոյություն ունեցող խոչընդոտները մի քանի կարևոր ուղղություններով։ Մասնավորապես ֆինանսավորելու կայուն զարգացումը եւ կայուն զարգացման նպատակները ազգային մակարդակում, որի համար իհարկե հարկ եմ համարում նշել, որ շատ կարևորվում է կայուն զարգացման նպատակների ազգայնացումը Հայաստանի համար, որը պիտի մենք բոլորով միասին իրականացնենք, եւ իհարկե այս աջակցությունն ուղղված է լինելու առկա ֆինանսական ռեսուրսների ճիշտ օգտագործման, ավելի լավ օգտագործման, ինչպես նաեւ լրացուցիչ անհրաժեշտ ֆինանսական միջոցների ներգրավման համար, որպեսզի մենք կարողանանք հասնել մեր ազգային կայուն զարգացման նպատակներին։ Մեր նախագիծը ըստ էության հիմնականում նպաստելու է այստեղ նկարագրված շղթայի ավելի լավ կառավարմանը, մասնավորապես երկրի հիմնական զարգացման նպատակների, կայուն զարգացման նպատակներից իջնող երկրի զարգացման նպատակների, այնուհետև հատվածային զարգացման ռազմավարությունների նպատակների եւ արդեն դրանց ֆինանսավորման ամբողջ շղթային։ Խնդրեմ սլայդը կփոխեք։ Շնորհակալություն շատ։ Նախագիծը, քանի որ ինչպես նշեցի, շատ լայն է եւ ունի շատ նպատակներ եւ թիրախներ, այստեղ հիմնականում կկենտրոնանամ իհարկե հանրային ֆինանսների կառավարման համակարգի շրջանակում մեր համագործակցության վրա, բայց նշեմ նաեւ, որ նախագիծը նպատակադրում է կապեր հաստատել երկրի գլխավոր ռազմավարական զարգացման փաստաթղթի, ինչպես նաեւ հատվածային զարգացման ռազմավարությունների միջև, այնուհետև նաեւ կապ տալ բյուջեից դրանց ֆինանսավորմանը, ինչպես նաեւ եթե այդ ռազմավարությունները չունենան ֆինանսավորումներ համապատասխան, ապա ամփոփել դրանք որպես եզրակացություններ։ Հանրային ֆինանսների կառավարման համակարգի եւ ռազմավարության շրջանակներում ֆինանսների նախարարության հետ աշխատում ենք, համագործակցում ենք գրեթե դեկտեմբեր ամսից, ունենք փորձագետ, ով աշխատում է ֆինանսների նախարարության հետ, մասնավորապես աշխատանքները տարվել են միջին ժամկետ ծախսային ծրագրի շրջանակներում մեթոդական ցուցումների փոփոխման, ինչպես նաեւ կայուն զարգացման նպատակների հետ կապերի հաստատման ուղղությամբ։ Հետագայում ծրագիրը նախատեսում է իրականացնել կայուն զարգացման նպատակների բյուջետավորման եւ նշագրման համապատասխան գործընթացներ, եթե իհարկե համակարգը այնքան զարգացում կունենա եւ կայուն զարգացման նպատակները այնքանով տեղայնացված կլինեն, որ դա հնարավոր կլինի իրականացնել։ Նաեւ նախագիծը ունի տարբեր նորարար ֆինանսական մեխանիզմների եւ
եւ գործիքների հայտնաբերման, ինչպես նաեւ դրանց լավ առաջարկների ամփոփման հատուկ նպատակ, որոնց կարևորագույն արդյունքը առաջին փուլում ընդհանուր երկրի զարգացման ֆինանսավորման գնահատման լանդշաֆտի նկարագրությունն է, այսինքն թե մենք ինչպիսի զարգացման ֆինանսներ ունենք Հայաստանում եւ ինչպիսի բացեր ունենք, որոնք մեզ պետք է երկրի զարգացման քաղաքականությունը իրականացնելու տեսանկյունից։ Խնդրեմ սլայդը կփոխեք։ Շնորհակալություն շատ։ Եվ նախագիծը նաև պիտի ավելի խորը աշխատանքներ տանի ընտրված 3 ուղղությունների մասով, քանի որ նախագիծը մենք միասին իրականացնում ենք UNICEF-ի եւ WFP-ի հետ, ապա մեզանից յուրաքանչյուրը ունի 1 հատուկ ուղղություն, որով պիտի մենք ավելի մանրամասնորեն աշխատանքներ իրականացնենք նշված բոլոր կոմպոնենտներով։ Կփոխեք սլայդը, որ խնդրեմ։ Շնորհակալություն շատ։ Ընդհանուր առմամբ այս պահի դրությամբ ունենք համագործակցություն գրեթե բոլոր պետական մարմինների հետ, հենց ֆինանսների նախարարության մասով եւ հանրային ֆինանսների կառավարման ռազմավարության մասով նշված է երկրորդ կետում մեր աջակցության ուղղությունները, միջին ժամկետ զարգացման, միջին ժամկետ ծախսային ծրագրի եւ բյուջեի մեթոդական ցուցումների համապատասխանեցում քաղաքականությունների եւ բյուջեի համապատասխան ծրագրերի միջև, ինչպես նաեւ դրանց կապերը կայուն զարգացման նպատակների հետ, դրանց պրակտիկ իրականացումը եւ որ նոր սկսել ենք արդեն վերջին զարգացումների արդյունքում վերլուծություն գոյություն ունեցող զարգացման ռազմավարությունների մասով։ Այստեղ հարկ եմ համարում նշել, որ նաև նոր սկսել ենք համագործակցություն էկոնոմիկայի նախարարության հետ հանրային ներդրումների կառավարման համակարգի մասով, որտեղ եւս կա նշում կայուն զարգացման նպատակների հետ կապի հաստատման վերաբերյալ եւ այդ համագործակցությունը իհարկե խորացման եւ ավելի հստակեցման տեղ ունի, որի վրա եւ հենց հիմա ընթացիկ աշխատում ենք։ Խնդրեմ սլայդը կփոխեք։ Եվ արդեն վերջին հանրային ֆինանսների կառավարման ռազմավարության աջակցության ընդհանուր ծրագրի շրջանակներում նախատեսում ենք իրականացնել գոյություն ունեցող քաղաքականությունների ուսումնասիրություն, վերլուծություն, ինչպես նաև դրանց բյուջեի համապատասխան ծրագրերի հետ կապերի բացահայտում։ Մենք արդեն ունենք ներգրաված փորձագետ, ով աշխատում է սրա վրա, ֆինանսների նախարարության հետ ունեցած քննարկումների եւ աշխատանքների արդյունքում որոշել ենք այն շրջանակը, որը կարևոր է ֆինանսների նախարարության համար այս խնդրի լուծման շրջանակում եւ փորձագետը այս պահին արդեն սկսել է աշխատել գոյություն ունեցող փաստաթղթերի եւ քաղաքականությունների վերլուծության վրա, որի արդյունքում նաև պիտի բացահայտվեն կապերը բյուջեի ծրագրերի եւ կայուն զարգացման նպատակների հետ։ Այսքանը, շնորհակալություն շատ, եթե կան հարցեր, ուրախ կլինեմ պատասխանել։ Շնորհակալություն, ձեր թույլտվությամբ արձագանքեմ, իրոք շատ կարևոր աշխատանք է արվում ձեր կողմից հանրային ֆինանսների կառավարման բարեփոխումների օրակարգում, որտեղ տեսեք, ի վերջո մենք խոսում ենք ծրագրային բյուջետավորման մասին, խոսում ենք ոչ ֆինանսական ցուցանիշների մասին, ու երբ որ դրանց մեր խնդրեմը ինչու՞մն է այսօր, որ միշտ եւ ուղղակի բացահայտված չի կապը քաղաքականությունների հետ, որ այո, կարող է լինեն շատ լավ միջոցառումներ, ընդհանուր շատ լավ նկարագրված, բայց պարզվի, որ օրինակ գերակայությունների, ռազմավարությունների, քաղաքականությունների տեսակետից, օրինակ այդ միջոցառումը ժամանակավրեպ է, թեև ինքը շատ լավ նկարագրված է եւ այլն։ Եվ SDG-ների համակարգը դա հենց այն համակարգն է, ի վերջո միջազգայինորեն թեստավորված, որը հնարավորություն է տալիս փոքր
գործողությունները կապել մեծ նպատակների հետ։ Ցավոք սրտի մենք այդ համակարգը դեռ չունենք, որտեղ եթե վերցնենք օրինակ նայեք, չգիտեմ, կառավարության ծրագիրը, սահմանադրությունը, տարբեր կառավարությունների ծրագրերը, տարբեր ոլորտների տարբեր ռազմավարությունները, շատ լավ նկարագրված միջազգային գիտելիքի կոնցենտրատի վրա ձևավորված փաստաթղթեր են։ Բայց երբ որ օրինակ վերցնեք դա կապեք մեր բյուջեի հետ ու բյուջեի հիմքում դրված այդ թվում ոչ ֆինանսական ցուցանիշների հետ, դուք կբացահայտեք բազմաթիվ խզումներ։ Կամ ավելին, երբ որ մեր կառավարիչները տարբեր մակարդակների, նախարարների, կառավարությունը, կառավարության, վարչապետի որոշումներ են կայացնում, թեկուզ ռազմավարական, օրինակ, ստեղ այս կամ այն ծրագիրը անելու, միշտ չի, որ հիմնավորվում է դրանց կապը նույն այդ կառավարության ծրագրում արտահայտված այս կամ այն քաղաքականության կամ այս կամ այն ոլորտի գերակայության հետ։ Հետևաբար, ստեղ հարցը նա չի, որ այդ որոշումները կայացնող բանն են, լավ մտածված չեն։ Հարցը նա է, որ որոշումների համակարգը պետք է ունենա ինչ-որ շրջանակ նպատակների, որից պետք է բխեն այդ որոշումները։ Ու աշխարհում շատ լավ բաներ կան, աշխարհում շատ լավ ծրագրեր կան, բայց իրականությունը ինչի մեջ է, որ դու հայտարարում ես քո ռազմավարական, քաղաքական կամ քաղաքականության նպատակները ու քո գործողություններով գնում ես դրան։ Այս կապերը մեր մոտ լիարժեք նկարագրված եւ բացահայտված չեն։ Եվ ձեր աշխատանքի կարևորությունը հենց սրա մեջ է։ Ես ստեղ էլ ուղղակի ինչ պետք է խնդրեմ, ինչի վրա ուշադրություն դարձնի, որ այն աշխատանքը, որը որ դուք անում եք, ձևական չլինի։ Շատ ավելի լավ է վերցնել մի ոլորտ, մի ծրագիր, մի միջոցառում, դրա վրա շատ կոնկրետ այդ կապերով գնալ, հասնել ինչ-որ մի հատ արդյունքի ու ձևավորել օրինակելի մոդելային ինչ-որ գործիքակազմ, քան ասենց վերցնել ասել, այսա վերցնում ենք բոլոր SDG-ների բոլոր ծրագրերը կապում ենք իրար։ Այսինքն ես խնդրում եմ, որ ձեր ֆոկուսը շատ կոնկրետ լինի մի կողմից, մյուս կողմից էս էլ այն դեպքերից է, որ մենակ մի գերատեսչությամբ, լիդինգ գերատեսչությամբ այս փոփոխությունները հնարավոր չի անում։ Ստեղ էլ պետք է ներգրավված լինեն բազմաթիվ, absolute բոլոր ճյուղային նախարարությունները եւ այնտեղ պետք է ձևավորեն այդ ռազմավարական մտածողության, ռազմավարության ու փոքր մեծ նպատակի ու փոքր գործողության կապերը հասկանալու այդ ինստիտուտները։ Դրա համար պետք են տրեյնինգներ, դրա համար պետք են, չգիտեմ, տարբեր տիպի գործիքներ, IT գործիքներ եւ խնդրանքս այնա, որ այդ կոմպլեքսի մեջ նայվեն բաները, միջոցառումները։ Այսինքն մի կողմից ես խնդրում եմ հնարավորինս լինել կոնկրետ հենց ձեր աշխատանքի վերջնարդյունքի իմաստով, այսինքն այն ինչ որ ակնկալում ենք մարմիններից, սկսենք ձեզանից ու մեզանից, եւ երկրորդը ողջ շղթային անդրադառնանք ոչ թե դրա առանձին բաղադրիչներին։ Նորից շնորհակալություն եմ ուզում հայտնել եւ խնդրում եմ այս իմ ասածների վրա հնարավորինս ուշադրություն դարձնել։ Շատ շնորհակալություն պարոն Բրուտյան արձագանքի համար, լիովին համաձայն ենք ձեզ հետ, մենք էլ ամենօրյա կտրվածքով քննարկում ենք, թե ինչպես անենք, որ արդյունքները լինեն իրոք առարկայական եւ փոփոխություն մտցնեն մեր ամենօրյա գործունեության մեջ։ Մի փոքր նշում էլ ուղղակի անեմ, որ մենք այս պահին ունենք նաեւ փորձագետ, ով աշխատում է SDG-ների ընդհանուր կապերի հաստատման մասով բոլոր նախարարությունների հետ եւ փորձում են բյուջետային ծրագրերը հենց կապել SDG-ների հետ նախարարությունների հետ աշխատանքով։ Դա ոնց որ առաջին փուլն է, որից հետո մենք գոնե կհասկանանք, թե մենք ինչ տիպի վերապատրաստման կարիք ունենք կամ մենք ինչ տիպի բաց թողումներ ունենք, որոնք ինչով կարող ենք լրացնել։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալ։ Thank you very much. So I'll open the floor for some questions now. If there are any questions? I don't see any hands, so I guess I'll proceed with the next presentation. Thank you, UNDP, for your excellent presentation. So next we have USAID.
So please go ahead, Kanush. I'm sorry, because I'm sick and won't be able to present. My colleague Artur Drampian is the one who's going to present this. Thank you. Բայց ինչեւ սկսելը ձեզ մաղթենք առողջություն, այկանուշը։ Դա շատ կարևոր է։ Շնորհակալ եմ Կարեն ջան, որովհետև եթե in person լինենք, ես կարող եմ ձեզ բոլորիդ վարակեի։ Շնորհակալ եմ բարեմաղթանքների համար։ Մանդել, ինչ անեմ, ասում եմ հեռու մնա։ Давай առողջություն։ Դե բարում դրամ։ Sorry, Irfan. Մենք լսում ենք։ Բարև ձեզ, ես ներկայացնեմ անգլերեն, հույսով եմ, որ թարգմանությունը ապահովված է։ I'm going to present the slides in a slightly different format. It's not tied up to the specific areas and measures of the public finance management strategy, but nevertheless, it is tightly and closely related to the strategy, because we looked into it very attentively and tried to address those areas and those measures that have a best match with the priorities and the directions of the new USAID strategy. So essentially, I will be presenting in the first part the certain elements of the upcoming project, which has a working title, Transparency and Openness in Public Finance Management. Thank you for changing the slide. And then at the end, on the last slide, I will present also a few other ongoing USAID projects, or we call them activities, that this or that way are relevant to public finance management. So the goal of the upcoming project that I mentioned is stated on the slide. I'm not going to read it. So essentially, we are focusing on the institutions, processes, and systems for implementation of this very important reform in Armenia. And in order for this upcoming activity to be successful, it certainly needs to leverage the government's political commitment to implement this very important reform. So USAID will be very much looking to continued political commitment. Can you please go back to the previous slide? Thank you. The improved ability of the government of Armenia to plan and execute program budget is also crucial. It's essential for better delivering both on economic and institutional changes that the citizens of Armenia expect. Next slide, please. So in one component of this expected activity, the support will be provided to the Ministry of Finance and selected line ministries. The support will be in developing the annual budget request in the line ministries with significant public input from civil society and private sector entities. And we heard that some achievements are already there. We heard that from the representative of GIZ that the methodological guidelines are developed and the platform is going to be created. So I think there is a large area for collaboration here and for improving the public input in the process of preparation of annual budget requests. A lot of attention is going to be paid to MTEF to ensure fiscal discipline and
and promote medium-term planning and align the annual budget process with the medium-term planning process. We also plan to focus on improving the internal audit capacity of the government and the line ministries, and improve the ability of selected line ministries and the MOF to more efficiently communicate the budget at all the stages of the budget cycle, make publicly available things like simplified budget and budget execution reports. Next slide, please. In another component of this upcoming project, we are planning to support the National Assembly, specifically improve the ability of the Budget Office to provide technical support to parliamentarians and the standing committees. And I think this is becoming even more important now, given the fact that the parliamentary elections are due in 2 days. So the Parliament will consist of new members that will probably need to substantively engage with the line ministries in budget discussions. Among other beneficiaries in the National Assembly, we plan to support the Standing Committee on Financial Credit and Budget Affairs to develop internal capacities for budget oversight. And the focus again will be making these activities, making the budgetary activities more transparent and inclusive for general public, for the civil society and private sector entities. Next slide, please. Finally, and last but not least, it's also support to local governments. We think that it's equally important to provide technical assistance to improve the efficiency of financial management systems and practices at the local level. And USAID was traditionally engaged in supporting the capacity, in strengthening the capacity of local governments for the last 20+ years, including also areas that are mentioned below. But there's still much to do. And so the tentative areas where we may want to engage are the procurement planning and execution, investment planning, public asset management, internal audit, and efficiency of spending for public services. Equally with this, we also deem important to increase the public awareness of municipal budget execution through a series of public events, town hall meetings, distribution of print and electronic publications on the official websites of the municipalities, through social media, etc. Next slide, please. So this much about the upcoming project. I'm not in a position to tell more because it's a procurement sensitive topic and it's in the process of procurement, but we also have several other concurrent USAID activities on the ground. Among them are the SEPA project, strengthening electoral processes and political accountability in Armenia, which has a component working with the National Assembly. We have 2 local government projects on the ground. One is civic engagement in local governance, and the other one is local government reform activity, which is a government-to-government activity working directly with the Ministry of Territorial Administration and Infrastructures. We have Armenia Business Enabling Environment project, ABE, and the technical assistance to the audit chamber, working directly with the audit chamber, which is implemented by the United States General Accounting Office, which has a Center for Audit Excellence and works closely with the audit chamber of Armenia. I guess this much. And I just wanted to mention that my colleague Haikanush Bagratunian is also here. You heard her voice. She's a little sick, but both of us were
happy to answer any questions and comments from the donor community and the government. Thank you very much for your attention. Շնորհակալություն։ Իրոք պետական ֆինանսների կառավարման ոլորտում ֆինանսերի նախարարությունը USAID-ի հետ ունի 2 տասնամյակից ավել համագործակցություն, հաջողված կարծում եմ, հատկապես օրինակ գնումների ռեֆորմների դեռ 2000 թվականին նախաձեռնման փուլն եմ ես շատ լավ հիշում, որտեղ ներդրման գործընթացում USAID-ի դերակատարությունը նշանակալի է։ Ինչպես մյուս գործընկերների դեպքում, այս դեպքում էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի, ներդրված ջանքի համար։ Մենք վերջին շրջանում, այո, քննարկել ենք եւ հատկապես Հայկանուշի հետ կարծես թե ձևավորել ենք առաջիկա համագործակցության օրակարգը, որը պարոն Դրամփյանը ներկայացրեց, ստեղ միակ բանը, որ կխնդրեի ուշադրություն դարձնել, դա մի քիչ տեմպի արագացումն է։ Այսինքն մենք ի վերջո արժի, որ ես հասկանում եմ մեծ կառույցներում նաև իր առանձնահատկությունները, բյուրոկրատիան եւ այլն, բայց ինչ որ ձևով փորձենք արագացնել մեր պայմանավորվածությունների արդեն կյանքում իրագործմանը։ Մնացած բոլոր հարցերը մի հարց էլ կա, որ թերևս հաստատ իմաստ ունի, նա այսօր միգուցե կամ հետո քննարկենք, դա տեսեք ձեր անելիքների օրակարգում կան շատ միջոցառումներ, որոնք ներառված են նաև մեր մյուս գործընկերների օրակարգում եւ պետքա ձգտենք այնպես անել, որ ոչ թե դրանք իրար որևէ ձևով կրկնեն, այլ իրար լրացնեն։ Այսինքն թեկուզ նույն գնումներում, հա, տարբեր դոնորներ տարբեր բաներ են անում, դրանք ոչ մի կերպ չպետք է իրար դուպլիկացիա լինեն։ Պետքա մեկը մյուսին լրացնելով, որտեղ թեկուզ նույն գնումներում անելիքները կամ ներքին աուդիտում այնքան շատ են, որ ես կարծում եմ հանգիստ կարելի է այնպես բաշխել մեր ռեսուրսը, որ չլինեն կրկնություններ, բայց լինի մեծ ընդգրկում։ Հետաբար այս երկու հարցերի վերաբերյալ կխնդրեմ ուշադրություն դարձնել, շնորհակալություն։ Հայկանուշին էլ բնականաբար բոլորս առողջություն ենք։ Շնորհակալություն պարոն Բրուցյան։ Հայկանուշ։ Արտոf ջան, դու ասա, հետո։ Ես ուզում եմ արձագանքել, հետո սիրով քեզ փոխանցեմ խոսքը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Բրուցյանին եւ ուզում եմ նշել, որ այն ոլորտները, որտեղ մենք նկատառում ունենք ներգրավելու, ըստ էության մոտավոր են եւ ընդհանրական են եւ այն պահից, երբ որ արդեն կընտրվի կապալարուն եւ ավելի ակտիվ կսկսի աշխատել շահառու նախարարությունների եւ ֆինանսների նախարարության եւ ջուղային նախարարությունների հետ եւ կընտրվեն նաեւ այն տեղական ինքնակառավարման մարմինները, որտեղ հավանաբար մենք պիլոտային ձևով կփորձենք մեր գործողությունները իրականացնել, մենք կփորձենք ցուցաբերել մաքսիմալ ճկունություն եւ հասկանալի է նաեւ, որ քանի ժամանակը ինչքան գնում է, այնքան ուրեմն որոշ կարիքները արդեն կարիքները բավարարվում են եւ որոշակի աշխատանքներ արվում են, հետեւաբար ուզում եմ կրկնել, որ մենք պատրաստ ենք ճկունենք եւ պատրաստ ենք քննարկումներ ունենալ, ինչպես ձեզ հետ, պարոն Բրուցյանը ֆինանսների նախարարության հետ, այնպես էլ ջուղային նախարարությունների հետ եւ նաեւ մեր գործընկեր դոնորների հետ, մասնավորապես մենք հանդիպում ենք ունեցել նաև GIZ-ի հետ, հանդիպում ենք ունեցել նաև ազգային ժողովի բյուջետային գրասենյակի հետ, քննարկել ենք մեր հնարավոր անելիքները, ուզում եմ ասեմ, միշտ բաց ենք հետագա քննարկումների համար, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, մի դիտարկում անեմ, ինձ թվում է այդ դիսկուսիաները պետք է ունենալ մինչև ձեր գործընկեր խորհրդատուի ընտրությունը, որպեսզի խորհրդատուի ընտրության ժամանակ շատ կոնկրետ շրջանակ առաջադրվի ու այդ շրջանակը արդեն
քննարկված եւ համաձայնեցված լինի թե կառավարության եւ թե մեր մյուս գործընկերների հետ, որովհետեւ եթե մեր ակնկալիքը հենա որ պետքա խորհրդատուն տրվի, հետո ինքը գա սկսի քննարկել, մենք խոսում ենք եթե երևի մի 2022-23 թվերի մասին, իսկ ես մեր ռազմավարությունը մինչև այդ պետքա իրականացված լինի արդեն։ Այսինքն այո, կլինեն ինչ-որ տեխնիկական մանրամասներ թորի մակարդակում, որ պետք է խորհրդատուն նստի մշակի, բայց ոլորտները, առարկաները, միջոցառումները պետքա նախապես քննարկել եւ հիմա է այդ քննարկման ժամանակը, որովհետեւ հետո դրա քննարկելը մի տեսակ կարող է ժամանակավրեպ լինի։ Ես խնդրում եմ սա նկատի ունենաք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ուզում եմ խոսքը փոխանցեմ իմ գոլեգային Հայկանուշին, Հայկանուշ։ Շնորհակալ եմ Արտուր ջան։ Պարոն Բրուցյան, նախ եւ առաջ շատ շնորհակալ եմ բարի խոսքերի համար մեր կառավարության եւ USAID-ի համագործակցության վերաբերյալ իսկապես շատ հաճելի երկար տարիների համագործակցություն ենք ունեցել։ Իհարկե նույն ոճով, նույն բանով ձևով կշարունակվի մեր համագործակցությունը։ Ես ուղղակի կխնդրեի մի բան, դուք շատ ճիշտ բան ասեցիք ծրագրային բյուջետավորման GIZ-ի պրեզենտացիայից հետո, որ կան ոլորտներ, որտեղ արդեն որոշակի անգլերեն ասած lessons learned բաներ կան, այսինքն դասեր կան արդեն քաղված եւ ես կարծում եմ, որ այն դոնորները, որոնք որ միասին համագործակցություն են ինչ որ մի բնագավառում ու օրինակի համար այս դեպքում ես խոսում եմ ծրագրային բյուջետավորման մասին, մենք կարող ենք հավաքվել դոնորներով եւ հասկանալ ինչ աշխատեց, ինչը չաշխատեց եւ ինչ կա, որոնք են անելիքները, որ մնացել են այնտեղ, ես ինչքան հասկացամ դուք խոսում եք ոչ ֆինանսական ցուցանիշների մասին, ինչը որ մենք արդեն ներառել ենք մեր առաջին կոմպոնենտում, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ այո, այստեղ շատ կարեւոր է ֆինանսների նախարարության ուղղորդումը եւ ձեր այսպես ասած leadership-ը, որպեսզի դոնորները կարողանան միավորվել ձեր կողմից պլանավորված նախանշված խնդիրների շուրջ։ Այսքանը շատ շնորհակալ եմ։ Կներեք ահավոր ձայնի համար։ Շնորհակալություն։ Տեսեք, մենք հենց առաջին օրվանից ասել ենք, որ այս ռեֆորմների առաջամարտիկը պետք է լինի կառավարությունը եւ դոնորների աշխատանքների համակարգումը նույնպես պետք է անի կառավարությունը։ Ու դա բնական է, որովհետեւ սա կառավարության ռեֆորմներն են։ Տարօրինակ կլինի, եթե հանկարծ կառավարության դերը ավելի ցածր լինի, քան որևէ աջակցող գործընկերոջ։ Ու այս մեր քննարկումները արդեն երկրորդ տարին ամեն տարի, որ մենք հավաքվում ենք դիսկուսիաները անում ենք, հենց այդ նպատակն էլ հետապնդում է, որ մի կողմից կոորդինացիայի մակարդակը բարձրացվի, բայց մյուս կողմից էլ որ բոլոր դոնորները իրար մասով բավարար չափով տեղեկացված լինեն ու սիներգիայի էֆեկտի վրա աշխատենք, այսինքն բոլորը իրար հետ անեն, ստեղծեն ավելի մեծ արդյունք, քան առանձին։ Եվ հետեւաբար ես շատ լավ եմ վերաբերվում այն մտքին, որ օրինակ այս քննարկման արդյունքներից հետո բոլոր այն դոնորները, ովքեր ունեն, այսպես ասենք, համընկնումներ, մի հատ իրար հետ նստեն, փորձեն հասկանալ ում մոտ որ հատվածում կարողությունները ավելի շատ, ավելի մեծ է, ով ավելի մեծ գիտելիք կամ ռեսուրս ունի, ամեն մեկը որտեղ ուժեղ է, դա վերցնի եւ առաջ տանի։ Հետևաբար, իհարկե վերջում մեր բոլոր գործընկերների պրեզենտացիայից հետո մենք կամփոփենք ու ձեր այդ միտքը ինձ շատ դուր է գալիս։ Շնորհակալություն։ Բայց խնդրում եմ Հայկանուշ ջան ուշադրություն դարձնել նաև իմ այն մյուս ասած խնդրի վրա, որ պետքա արագ անել։ Այսինքն մենք մոտ 2 տարի է քննարկում ենք ծրագրի նախապատրաստումը, հիմա եթե դա եւս մի քանի տարի պետք է տևի, մենք գոնե պետք է իմանանք դա, որ այդ ժամանակահատվածի համար, ասենք, մեծ հույսեր չկապենք, կապենք հաջորդող ժամանակահատվածի համար։ Այսինքն լավ կլինի, որ մի կողմից մեր համար հասկանալի լինի, երբ է սկսվում
USAID-ի ծրագիրը ինչ շրջանակ է դա ունենալու եւ բնականաբար ինչքան հնարավոր է շուտ սկսի, այնքան լավ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Բրուտյան, ամեն ինչ պարզ է եւ հասկանալի է եւ իհարկե ընդունում ենք ի գիտություն։ Շնորհակալ։ Եթե հաջորդ մեր գործընկերը, եթե պարոն Դրամփյանին հարցեր չկան, Thank you very much. I guess there are no more questions. Now we have the Ministry of Finance of the Russian Federation, and we have participants from that. Ivan, I think you will be presenting. Over to you. Thank you. Hello, everyone. Thank you very much for the opportunity to be here. My name is Ivan Nikonov, Financial Research Institute, Ministry of Finance of Russian Federation. First of all, I would like to say that we fully support efforts to coordinate the PIO activities. And of course, we will be glad to share ideas and experience with all involved partners. So, as you may know, Armenian and Russian Ministry of Finance started second bilateral program last year. And now we have opportunity to continue our support in several areas, such as revenue forecasting, tax policy, financial reporting, and some others. One of the main areas of our support for the next 2 years is program budgeting. In this topic, we focus on strengthening the connection between program budgeting process and strategic planning, specifically with a system of non-financial indicators of budget programs. And here I should note that together with our colleagues from the Ministry of Finance, we choose two pilot programs to discover. First one in environmental protection, and the second one in the area of culture. So I hope we will succeed in this process. I'll try to be brief, and thank you very much for your attention. Շնորհակալություն։ Նախ ուզում եմ արձանագրենք, որ թեև ստրատեգիական ու կարևոր գործընկեր է Ռուսաստանի ֆինանսների նախարարությունը Հայաստանի համար, Հայաստանի ֆինանսներության նախարարության համար շատ երկար տարիներ, բայց այս ֆորմատը, որ ընտրվել է համագործակցության, աջակցության համեմատաբար նոր է, բայց մեր գնահատմամբ շատ արդյունավետ ու շատ դինամիկ է, որի համար ես ուզում եմ բոլոր գործընկերներին շնորհակալություն հայտնել եւ ընդհանրապես մի բանի վրա ուշադրություն դարձնել, որ մենք փորձենք կոնկրետանալ ավելի արդյունքների վրա։ Նայեք, մեր բոլոր գործընկերների հետ էլ համագործակցության մեջ այս խնդիրը կա։ Այսինքն, այդ համագործակցությունը շատ ժամանակ process-ները ոնց որ ավելի են կարևորում, քան վերջնարդյունքները։ Այսինքն մենք հանդիպում ենք իրար հետ, քննարկում ենք, սեմինարներ ենք անում, այս շատ նորմալ է, այս պետքական է։ Բայց ես կարծում եմ, որ այդ ցանկացած միջոցառման վերջնարդյունքը պետք է լինի փոփոխություն մեր համակարգերում եւ մեր քաղաքացիների կյանքերում։ Հետևաբար ես չունեմ պատրաստի ռեցեպտը, բայց լավ կլինի, որ մտածենք, օրինակ, բոլոր այն ոլորտներում, օրինակ ասենք Ռուսաստանի ֆինանսների նախարարության հետ համագործակցության, որ մենք համագործակցում ենք, դրա վերջում ծնվի ինչ-որ մի պրոդուկտ, որը որ օրինակ ասենք Հայաստանի ֆինանսների նախարարությունը իր առօրյա կյանքում կսկսի օգտագործել։ Չգիտեմ, դա կարող լինի ինչ-որ մեթոդական ցուցում, կարող լինի ինչ-որ մի բան, որովհետև ես չեմ ուզում, որ այս ֆորմատի համագործակցությունները նմանվեն նրան, որ ուսանողը գնում է ինստիտուտ, դիպլոմ է ստանում, բայց այդ դիպլոմը ստանում է միայն նրա համար, որ ասի ես դիպլոմ ունեմ։
այլ ես ուզում եմ, որ ռեալ իրական փոփոխություններ բերեն այդ միջոցից։ Դրա համար ինձ թվում է պետք է ուղղակի ամեն միջոց առման համար, բացի նրանից ինչ որ արվում է, մտածել նաև մի հատ վերջնարդյունք, որ այս միջոցառումը, որ արեցինք, այս սեմինարը, որ արեցինք, սրա վերջնարդյունքը իրական կյանքում, դա ֆիննախում է, ճյուղային նախարարություններում է, ոնց է օգտագործվելու։ Ես խնդրեմ սրա վրա շնորհակալություն հայտնել, ուշադրություն դարձնել եւ շնորհակալություն եմ հայտնում ձեր թիմին, իմ բարեմաղթանքները ձեզ եւ ձեր ղեկավարությանը։ Շատ շնորհակալ եմ։ Mr. Bhutan, thank you very much for your comment. I think we will committed and focused on the results further. Thank you very much. Thank you very much. Maybe open the floor for some remarks or questions from anyone. I don't see any hands up on my screen at this point. So let me just thank Ivan from the Ministry of Finance, the Russian Federation, and move on to the last presentation of the day from EBRD, where we have Nelly who will be presenting to us. Over to you, Nelly. Thank you. Do we have the representative of EBRD on the call? Yes, երևի ինձ բանն է գրել EBRD Դմիտրին, ինքը ներողություն է խնդրել, որ միջոցառումը։ Ես չգիտեմ իհարկե Նելին, դա Նելիին էլ է վերաբերում, թե ոչ, բայց Դմիտրին ինձ գրել է եւ տեղեկացրել է, որ չի կարող շարունակել մասնակցել։ Okay, because they submitted a presentation, so that's fine. I guess that brings our second round to a close, and we can open up the floor for questions and answers and general discussion and comments. Thank you to all the presenters for their excellent presentations today. And if you have questions and comments, please raise your hands and I can call on you to speak, or it can be a little bit more informal and you can speak as is. Վերջնությամբ ես երկու բառ ասեմ։ Նախ իրոք ուզում եմ շնորհակալություն հայտնել շատ բովանդակային ներկայացումների համար, որտեղ մենք իրականում կարողացանք բացահայտել թե մեր ներկա վիճակը, թե մեր խնդիրները ներառյալ եւ թե մեր գործընկերների յուրաքանչյուրի հետաքրքրությունը ու դրա աշճանը։ Ինչպես նաև ես փորձեցի մեր տեսակետից անդրադառնալ այն խնդիրներին, որոնք կուզենայինք, որ բոլոր դոնորները եւ յուրաքանչյուրը իր ոլորտում ուշադրություն դարձներ։ Մենք ինձ թվում է օրակարգային հիմա երկու խնդիր ունենք։ Մեկը դա նայա, որ փորձենք հասկանալ այն մի քանի միջոցառումները, որոնք որ ընդհանրապես ծածկված չէին, կամ կար ինչ-որ կրկնություններ, ինչ ֆորմատով ենք փորձելու դա ծածկել կամ այդ կրկնությունները վերացնել։ Ես այդտեղ կառաջարկեմ հիմք ընդունենք Հայկանուշի այդ միտքը, որ միգուցե դոնորները իրանք իրար հետ մեր այս քննարկման արդյունքների հիման վրա, բնականաբար մեր մասնակցությամբ, եթե դրա կարիքը կհամարեք փորձագիտական մակարդակում, նստեն բաժանում անեն։ Այսինքն, այս բաղադրիչով մենք ենք զբաղվում, այս բաղադրիչով մյուսն է զբաղվում, փորձենք այդ չծածկված մասերը ծածկենք, իսկ որտեղ որ տեսականորեն կա overlap-ի հնարավորություն, կամ ֆիքսենք, որ overlap չկա, այլ դրանք իրար լրացնող միջոցառումներ են,
կամ եթե կան overlap-եր, մաքրենք դա ու ռեսուրսները օգտագործենք ավելի արդյունավետ։ Երկրորդ հարցը, ըստ էության, արդեն դե այս ինչ որ խոսեցինք, պայմանավորվեցինք, հուսով եմ այս իմ ասած երկու բաց մասերն էլ կծածկենք, իրականացման մասին զրուցենք։ Այսինքն, ինչ ենք, ոնց ենք անելու, ճիշտ է, ինչ որ բաներ կան, որ արդեն սկսվել են, ընթացքի մեջ են, օրինակ նույն Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ, լավ շատ կոնկրետ անելիքներ, ինչ որ ժամանակացույց կա, օրակարգ կա, այդ օրակարգով առաջ ենք գնում։ Բայց բոլոր այն դեպքերում, որտեղ այս կոնկրետությունը չկա, օրինակ ես առաջարկում եմ, որ յուրաքանչյուր դոնորը իր համար մի հատ action plan-ի նման մի բան կազմի, որ ինքը ոնց է պատկերացնում, ինչ ժամկետներում այս կամ այն միջոցառման իրականացումը, որ ստանձնել է։ Ես իդեպ առաջարկում եմ դա չանել, չգիտեմ, ողջ երկար ժամանակահատվածի համար, այլ օրինակ կարանք որոշենք մինչև այս տարվա վերջ անելիքների կոնկրետ գործողությունների ծրագիր ունենանք։ Այսինքն մինչև այս առաջիկա 6 ամսվա ընթացքում շատ կոնկրետ, ով ինչ պետք է անի ու ինչ արդյունք պետք է տա։ Ես առաջարկում եմ այս երկու հարցերը մեր համար հիմա քննարկման օրակարգային սարքենք, խնդրեմ գործընկերները թող արտահայտվեն, արդյունքում ինչ որ մի որոշման գանք ու գնանք առաջ։ Եթե առարկություններ չկան, խնդրեմ, եթե կան, պատրաստ ենք լսել։ Շնորհակալություն։ First, Deputy Minister, this is João from ADB. Yes. How are you, sir? Thank you. I thought I could share just two suggestions. One would be for a concrete result of this meeting would be to identify the areas where more than enough donor partners are involved, and basically establish similar meetings like these where together with the implementing agency, the different development partners can go into more detail about what they can make available and see whether there is some excess of technical assistance resources eventually. The second suggestion would be that also to be recorded in the minutes could be an identification of the gaps, the areas where no one seems to be supporting, and then we could try to make a call for a readjustment of some of the plans to also address the gaps and see who can indeed either make an additional effort of technical assistance to close a gap or even reformulate some of the original plans to do that. But I thought that could be a very concrete result of this meeting, Deputy Minister. Thank you for your leadership. It has been and it is a pleasure to work with you. Thank you. Շնորհակալություն, ես ձեր երկու առաջարկի հետ համաձայն եմ, այլ արտահայտվելու ցանկացողներ կան, հարգելի գործընկերներ, ես իմ ասած երկու հարցի վերաբերյալ, կամ եթե այլ հարցեր։ Եթե կարելի է, պարոն Բրուտյան, եթե կարելի է, ես ձեռք եմ բարձրացրել, բայց երևի չի երևում։ Պարոն Բրուտյան, ես համաձայն եմ եւ ձեր եւ մեր ADB գործընկերի առաջարկի հետ, բայց առաջինը կխնդրեի, որպեսզի այս բոլոր պրեզենտացիաների հիման վրա այն բանը
հաղյուսակը, որը պատրաստել էր պարոն Սիրունյանը, ուղղակի թարմացվի, որտեղ այնտեղ բաներ կան, որ թվում է թե որևէ դոնոր չի աշխատում, բայց պրեզենտացիաների ընթացքում պարզվեց, որ լավ էլ աշխատում են, այսինքն օրինակ public debt-ը ոչ մեկ չկար, կարծես թե նախնական այն ցուցակում, իսկ հիմա տեսնում ենք, որ մի շարք դոնորներ դրանով զբաղվում են։ Այս մեկ, երկրորդը, ես ես կառաջարկեի, որ էլի ելնելով այդ նույն աղյուսակից, այնտեղ հստակ տրված են PFM-ի բոլոր, այսպես ասած, հիմնական ուղղությունները եւ ինչ դոնորներ են ներգրաված։ Ուղղակի անենք ըստ ուղղությունների տեխնիկական քննարկումներ եւ հստակ ինվենտարիզացնենք, թե ինչ տիպի աջակցություն է տրամադրվում տարբեր դոնորների կողմից, որտեղ ինչքան էլ մենք բոլորս այսպես կոչված դոնոր անվան տակ ենք հանդես գալիս, բայց ամեն մեկս ունենք մեր առանձնահատկությունները, մեկը գալիս է ուղղակի, ասենք երամսյակը մեկ ինչ որ շատ հետաքրքիր եւ խոր ուսումնասիրություն անում, մեկ ուրիշը ամբողջ ժամանակ էստեղ է եւ on-site տեխնիկական աջակցությունն է տրամադրում, այսինքն այս ինվենտարիզացիան էլ մեզ կօգնի հասկանալ, թե ինչ տիպի աջակցության կարիք կա եւ ինչն է որ արդեն տրամադրված է։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, update անելու առաջարկը լրիվ ընդունելի է, բայց երկրորդի մասով, որպեսզի շատ ժամանակ չկորցնենք, միգուցե այն իմ ասած առաջարկը նորից քննարկման առարկա դարձնենք, օրինակ, համատեղ բնականաբար էլի ձեր ասած տեխնիկական քննարկումները անելով, բայց օրինակ ենթադրենք USAID-ի օրինակով, առաջիկա 6 ամսում կամ մի տարում, եկեք որոշենք, որ նա խելամիտ պլանավորման ժամանակաշրջանը, որ դուք ռեալ գիտեք ձեր անելիքը, կոնկրետ ամեն դոնորի մասով ունենանք, այսպես ասած, գոնե միջոցառումների ցանկ, այ որ USAID-ին առաջիկա մի տարում այս ինչ արդյունքների վրա է, այս ինչ միջոցառումների վրա է աշխատելու, ակնկալելով այս ինչ արդյունքը։ Դա համ լավ կլինի մեր ու ձեր աշխատանքը ճիշտ կոորդինացնելու տեսակետից, համ էլ լավ կլինի, օրինակ, որ դուք խորհրդատուներ ներգրավեք, կամ ձեր աշխատակիցներին, կամ մենք մեր աշխատակիցներին հանձնարարություններ տանք, շատ կոնկրետ լինի շրջանակը այդ խնդիրների, որի շուրջ առաջիկա 1 տարում աշխատում ենք։ Ես հասկանում եմ, որ ձեր համար էլ, մեր համար էլ դժվար է կոնկրետացնել երկարաժամկետի համար, բայց մենք էլ դուք էլ կարծում եմ 6 ամսվա, մի տարվա անելիքների ու ակնկալիքների իմաստով կարելի է ասել բարձր ճշտությամբ գիտենք ինչ ենք ուզում անենք ու ինչ ենք անելու։ Հետևաբար խոշոր իմաստով իմ ու ձեր ասածը իրար չեն հակասում, բայց զուտ մեթոդական իմաստով, օրինակ ես կարծում եմ, որ այդ ինֆորմացիան ավելի լավ է գա դոնորներից։ Այսինքն դուք գրեք առաջիկա 6 ամսում, մի տարում որոշենք այդ ժամկետը հիմա իրար հետ, դուք ինչ եք պլանավորում անել այս ոլորտում, որ ոլորտում չգիտեմ, այս ինչ թեմայով խորհրդատուի ներգրավում, workshop-ի կազմակերպում այսքան ուսանողի համար կամ եթե քանակը չգիտենք, դա կարևորել չի, բայց sense ինչ որ ցանկ ունենանք, այդ դրա ունենալուց հետո ըստ դոնորի, դոնոր քննարկում անենք, ֆիքսենք ու ամեն մեկս իմանանք իր անելիքը եւ իրանից ակնկալիքը։ Շնորհակալություն։ Պարոն Բրոդյան, եթե կարելի է ուղղակի շարունակեմ ձեր արձագանքեմ ձեր ասածին, ես կառաջարկեի, որ ժամկետը երևի տարվա կտրվածքով վերցնենք, որովհետև կարճաժամկետ բանում շատ դժվար է որևէ ձևով հստակ պատկերացնել, թե
ոնց են ասում, meaningful որևէ բանի առաջարկ լինի որևէ դոնորի կողմից, ինչ էլ որ լինի դա լինելու ընդհանրապես output, այսինքն բոլորիս համար դժվար է լինելու պատկերացնել, թե ով ինչ է առաջարկում, քանի որ խոսքը գնալու է ընդհանրապես կարճաժամկետ ինչ որ բաների, կարճաժամկետ հասկերի մասին, որի միջոցով հնարավոր չի լինի հասկանալ, թե տվյալ դոնորը օրինակ ինչ է անում տվյալ ուղղությամբ։ Այսինքն մեկ տարվա կտրվածքը ավելի ես կառաջարկեի կխնդրեի, որ այս տարբերակը ավելի մանրամասն ուսումնասիրեք, եթե համաձայն եք։ Ես լրիվ համաձայն եմ, եթե դուք ձեզ կոմֆորտնի եք զգում մեկ տարվա պլանավորման ֆորմատի մեջ, ուրեմն այդպես էլ անենք, ես առարկություն չունեմ։ Բանը, եթե ինչ-որ արտաքին ցնցումները հաշվի չանենք, մենք կարանք պլանավորենք մեր մեկ տարվա անելիքները։ Խնդրեմ այլ արտահայտվողներ, ցանկացողներ կան։ Եթե կարելի է, պարոն Բրուցյան։ Չեմ Լուսինե ջան։ Մեկ տարվա ժամկետի հետ նույնպես համաձայն եմ, հակառակ դեպքում 6 ամիսը մի քիչ շատ կարճ է կոնկրետ մեր կազմակերպության համար, եւ ուղղակի կուզենայի առաջարկել, որ այդ երկու գործողությունները եւ Հայկանուշի նշածը եւ ձեր նշածը միգուցե անենք զուգահեռ, որ այդ ինֆորմացիան, երբ որ ֆինանսների նախարարությունը ստանա, արդեն ինչ որ մի մակարդակի համաձայնեցված լինի նաեւ դոնորների կողմից։ Ոչ թե ամբողջ ինֆորմացիան դուք ստանաք, հետո նորից գնաք դոնորների մոտ, թե ով ինչ է անում, ով երբ է անում եւ այլն։ Որպես առաջարկ։ Հա, Ջերմյանցյանը, երևի ես լավ չարտահայտվեցի, ես հակառակը, ես ասում եի, որ մի տարվա հեռանկարով ամեն դոնորը, ասում եմ ինձ հետաքրքիր է, քանի որ ոլորտները արդեն գիտենք, մենք գիտենք, չէ, որ դոնորը որ ոլորտում է հետաքրքրված։ Ենթադրենք, ասենք Համաշխարհային բանկը հետաքրքրված է ՊՖԿ-ում։ Ասենք ասում է, որ առաջիկա մի տարվա ընթացքում մենք այս միջոցառումներն ենք պլանավորում անել։ Ու դրանից ակնկալվող արդյունքն էլ էս է լինում։ Չգիտեմ, մի հատ IDF դրամաշնոր ենք հաստատում, որը երկարաժամկետ նպատակ ունենա։ Այս ընթացքում փորձագետներ ենք ուղարկում Համաշխարհային բանկի, որոնք գալիս են օրինակ, ասենք, ախտորոշում են ներքին աուդիտի ստանդարտների այսօրվա վիճակը, գալիս են, չգիտեմ, տրեյնինգ են անում ֆինանսների նախարարության կարողությունների եւ ճյուղային նախարարությունների կարողությունների զարգացման համար։ Այ երբ որ դուք սա տալիս եք, մենք արդեն լրիվ հասկանալի է դառնում Համաշխարհային բանկից ինչ ենք սպասում։ Դա մենք իրար հետ քննարկում ենք, եթե նայում ենք հանգարց, ասենք օրինակ համանման թեմա առաջարկելա, ենթադրենք GIZ-ը։ GIZ-ին ասում են, գիտես, այս կոնկրետ վերապատրաստման ծրագիրը Համաշխարհային բանկի հետ ենք անում։ Դու ավելի լավ է քո ռեսուրսը կենտրոնացրա այդ խնդրի լուծման վրա, կամ հակառակը։ Ի վերջո գալիս ենք համաձայնության եւ всё, գիտենք, որ օրինակ, ասենք, ներքին աուդիտորների վերապատրաստման ծրագիրը առաջիկա տարվա համար անում ենք Համաշխարհային բանկի հետ, ֆիքսեցինք, դա ձեր համար էլ է, ոնց որ ասած աշխատանքային պլան մեր համար է։ Ես սենց եմ պատկերացնում տեխնիկական մակարդակում այդ անելիքների ճշգրտումը։ Կարծում եմ դրա միջոցով մենք նաև այդ overlap-երի թեման կհանենք օրակարգից։ Որտեւ եթե արդեն կոնկրետ առարկայական զրույց ենք անում ու տեսնում ենք, որ կրկնություն կա, հանում ենք, ասում ենք կամ իրար հետ համատեղ արեք, կամ ավելի լավ է թող մեկը կենտրոնանա այս խնդրի վրա, մյուսը կենտրոնանա այն մյուս խնդիրների վրա։ Շնորհակալություն, իմ ասածն էլ ուղղակի միտված էր նրան, որ overlap-ել չլինեն, այսինքն մի քանի դոնոր նույն բանը չանեն, շնորհակալություն։ Հա, չէ, ինձ թվում է, այս իմ ասած ճանապարհը պարզ ճանապարհ է, որտեղ overlap ինչի, մինչև չիմանանք առարկան կոնկրետ, մենք չենք կարող ասենք overlap կա թե չկա։ Հիմա ներքին աուդիտի ոլորտում բոլոր դոնորներն են կարող է ուզում են ցանկանան մասնակցեն, բայց դա չի նշանակում overlap։ Մինչև չկոնկրետացնենք, մինչև կոնկրետ չիմաց, օրինակ, ասենք աուդիտի ստանդարտների վերանայում։ Հիմա GIZ-ը ասում է, որ ինքը դա իր օրակարգի մեջ կարա նախատեսի։ Հիմա եթե Համաշխարհային բանկն էլ է այդ նույն բանը ասում, պետք է նստենք հասկանանք, ով դա ավելի լավ կանի, ով դա ավելի արագ կանի, ով դա ավելի ամբողջական կանի, ով ավելի լավ արեց,
նա է անելու, կամ ասում են գիտեք ինչ, քանի որ թեման մեծ թեմա է, կպեք իրար հետ արեք։ Ու դրանով իսկ հանում ենք հնարավոր օվերլափերը։ Շնորհակալություն, մենք նույն բանն ենք ասում, ուղղակի վաղուց չենք խոսացել համաշխարհային բանկի հետ, իրար այդքան լավ չենք հասկանում։ Այլ առաջարկներ, մտքեր, հարգելի գործընկերներ։ Yes, Deputy Minister, I think if I recall, the presentation was in Armenia, but if I recall, Mr. Sirunian had presented at the end of his presentation the two tables with what was being provided and the areas to fill in. I would suggest, and I hope Mr. Sirunian won't take it against me, but I'm volunteering him, maybe he can quickly update a little bit on the basis of the presentations of today without spending too much time and circulating rapidly, and everybody can add areas which may have been missed, possibly also adding a time dimension, very clear, focusing on, let's say, within the next year, and maybe focusing on what you were suggesting also, that let's be concentrated on actual changes, on actual impact, rather than remaining very theoretical. So maybe we can all have a second look at that, and that hopefully will provide then something useful for the Minister of Finance to really then see the timelines, if there are really areas which are uncovered, and maybe you can guide us on how to direct our assistance to be more really making a change rather than remaining maybe a little bit at the theoretical stage. So maybe again, Mr. Sirunian, we can circulate that very rapidly at the end of this workshop. Incidentally, we'll also be preparing some minutes which will circulate before finalization, so also that will provide. But I think we are already in good stead. Again, the report was in Armenian, but I understand a lot of information is already there. It's just a matter of quickly updating. And at the end of the day, we're guided by what is useful to Ministry of Finance. Thanks. And maybe so that I don't take again the floor, I just wanted again to thank everyone on behalf of ADB, and thanking in particular Minister of Finance and the Secretariat. And it was a very, very interesting and fruitful discussion. Thank you very much. On behalf also of my colleague Irfan, Joao and Grigor. Thank you very much. Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ, հատկապես ADB-ին այս կազմակերպչականն է, որտեղ նույն այս միջոցառումը կազմակերպվել է ADB-ի տեխնիկական աջակցությամբ, որը ու ինչպես նշել եմ սկզբից հենց ADB-ն շատ ճկուն ու շատ արձագանքող է, որի համար շնորհակալ ենք։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասած մտքին, լրիվ համաձայն եմ, այո, ես էլ եմ կարծում, որ հիմա վաղանը լավ կլինի, որ մի հատ թարմացնի այսօրվա քննարկման արդյունքներով միջոցառումների ցանկը եւ դրանց բաշխումը ըստ դոնորների եւ ուղարկենք դա դոնորներին, ասենք, всё, արդեն ոնց որ պայմանավորվել ենք, ամեն մեկը հասկանում ենք, որ ոլորտում է հետաքրքրված իր գործունեությամբ։ Հիմա դե տվեք այս որ գրած է, չգիտեմ, ներքին աուդիտ, ենթադրենք համաշխարհային բանկ ու GIZ։ Դե հիմա տվեք ձեզանից յուրաքանչյուրը ինչ է պատկերացնում առաջիկա տարվա ընթացքում այ կոնկրետ այս միջոցառմամբ ինչ է արվում։ Օրինակ, չգիտեմ, կարաք նախատեսեք գրեք, որ որոշակի չենք կարող կոնկրետացնենք, բայց ենթադրենք ինչ որ ֆինանսական ռեսուրս ունենք, որ կարանք ներգրավենք խորհրդատուներ։ Ու ֆինանսների նախարարություն կամ համապատասխան նախարարություն, էկոնոմիկա, մյուսը, դուք որոշեք, ինչ կարիք ունեք այս ոլորտում, արագ մենք այդ խորհրդատուներին ներգրավենք բերենք։ Այսինքն, երբ որ արդեն բաշխումը ըստ միջոցառումների, ըստ դոնորների վանը վերանայված ուղարկի, ձեզանից յուրաքանչյուրը կարողանա արդեն իր համար առնվազն մի տարվա հեռանկարով պլանավորել իր այդ կոնկրետ միջոցառման մեջ ներգրավվածության թե չափը, թե շրջանակը։ Հետո ձեր ասած արդեն ինֆորմացիան ստանալուց հետո տեխնիկական քննարկումը կանենք, կնույնականացնենք մեր ընկալումները եւ սպասումները ու առաջ կգնանք։ Ու ես դա առաջարկում եմ անել շատ կարճ ժամկետում։
ասենք առաջիկա 1-2 օրվա ընթացքում խնդրենք Վահանը ամփոփի ներկայացնի, ձեզ էլ խնդրենք, որ մաքսիմում մի շաբաթվա ընթացքում տակ, ինչպես ասում են, հետքերով հետ արձագանքեք, ասեք, էսա մեր գործունեության չափը, չգիտեմ, դա փողով կչափեք, ժամանակով կչափեք, դուք գիտեք, բայց միտքը այնա, որ պատրաստենք այս կոնկրետ միջոցառման վրա, այս ինչ ռեսուրսը դնել, այս ինչ արդյունքի ակնկալիքով։ Խնդրեմ, Վահան։ Եթե կարելի է, պարոն Բրուտյան, մեկ ճշգրտող հարց, մենք ունենք երկու կարգի միջոցառումներ, որոնք ընթացքի մեջ են, որոնց մասով մենք խնդիրներ ըստ էության չունենք, եւ միջոցառումներ, որոնց մասով առաջարկություններ ենք ներկայացրել գործընկերներին զարգացման, որպեսզի վերջիններս ներկայացնեն իրենց նախընտրելի ուղղությունները աջակցություն ցուցաբերելու։ Ես ենթադրում եմ, որ update պիտի արվի այդ մասը։ Ճիշտ եմ հասկացել ես։ Ընդհանուր առմամբ այո, բայց եթե ընթացիկ ծրագրերը, որոնք խնդիր թեև չունենք, բայց օրինակ կարիք կա վերանայելու, շրջանակը մեծացնելու, եթե տենց առաջարկներ կան, ապա մեր գործընկերները կաշկանդված չեն նաև դրանց անդրադառնալու։ Չէ, այն ինչ որ նորմալ է աշխատում է, պետք չի բզբզել, որովհետև այդ բզբզելը բերելու է նրան, որ պրոբլեմներ են առաջանալու։ Այսինքն, եթե ինչ-որ արդեն պայմանավորվածություններ կան, մենք գիտենք, որ դրանք իրանց բնականon հունով գնում են, շատ նորմալ է։ Բայց մենք բավականին մեծ, ինչքան էլ թվայինով քիչ, բայց ոլորտային տեսակետով կարևոր ոլորտներ ունենք, որտեղ որ պրոբլեմ կա, որտեղ որ ոչ մի առաջընթաց չկա, ու ընդ ինստիտուցիոնալ խնդիրներ կան։ Եթե պետք է շատ ակտիվ կպնել այդ բացերը լրացնել։ Մեկ էլ դե մի ուրիշ բան կա, որ պարզ կդառնա, էլի, ասենք օրինակ առաջիկա տարում, ենթադրենք օրինակ USAID-ին իր ծրագիրը սկսելու է մյուս տարի։ Մենք ֆիքսում ենք, որ USAID-ին ծրագիրը նախաձեռնենք, որի մեկնարկը լինելու է, ասենք 2022-ի կեսերից հետո, հետևաբար մենք այս տարի, այս առաջիկա մի տարում USAID-ից ակնկալիք չունենք։ Այսինքն դու ճիշտ կլինի, որ update անես ողջ մի հատ այսօրվա քննարկումով ողջ ցանկը, որտեղ կերևա պրեզենտացիա շատ լավ էր սարքած, որի համար իդեպ շնորհակալություն, կերևա որտեղ է հնարավոր overlap-ը, որտեղ է բացերը, այդ սա ուղարկում ենք դոնորներին, ամեն մեկը տենում է իրան միջոցառման դեմը գրած։ Ինքը ասում է, այս ինչ որ ongoing է, ստեղ վերահաստատում եմ, նորմալ է, պրոբլեմ չկա, ոնց պայմանավորվել ենք, այտենց գնում եմ առաջ, իսկ այս մասերով իմ առաջարկը հետևյալն է, ես կուզենայի այս բաները անել առաջիկա 1 տարվա ընթացքում, դրա համար պատրաստ եմ այս ինչ ռեսուրսը դնել, արդյունքն էլ ակնկալվող արդյունքներ կլինի այս։ Շատ բարձր, շնորհակալություն, պարոն Բրուտյան, կիրականացնեմ։ If I may, Mr. Vahan, I think in a sense, maybe we could merge the two tables. If I understood, one is about what is actually happening, which may be the top priorities of the Minister of Finance or may not completely overlap, but since we have information, we may record it anyway. And then we superimpose the areas which are still empty. So hoping that somebody will fill. So in a sense, we can have a comprehensive table where there will be both what is happening already and will be areas of priority which are not yet covered by anyone. So maybe in a sense, so it makes a little bit easier. And again, apologies because in Armenian, I couldn't really grasp everything, but I think to have one table with all listed activities may make it more, immediate to perceive, okay, this is what's happening, and these are areas which are not supported enough, which I think at the end of the day, it's what matters more immediately to the Minister of Finance. So maybe we can superimpose the two. Thanks.
Խնդիր չկա, հարգելի գործընկեր, ուղղակի այստեղ կա մի փոքր նրբություն, որ ամեն դեպքում մենք որպես այդպեսին ներկայացրել եւ քննարկել ենք բոլոր այն ոլորտները, որտեղ ունենք աջակցության կարիք, այսինքն այնտեղ որտեղ ամբողջ նյութը կառուցված է դրա վրա, այնտեղ որտեղ աջակցությունը այսօր ցուցաբերվում է, որտեղ մենք խնդիրներ չունենք, դա որպես այդպեսին չի ներառված եղել նյութերում եւ դրա մասին չենք խոսել։ Բայց եթե խնդիր է դրված update անել նա ինչ որ կատարվել է եւ կատարվում է այսօր, դա մի քիչ ավելի երկար ժամանակ կպահանջի, հավանաբար վստահել չեմ, որ ամբողջ տեղեկատվությունը մենք տիրապետում ենք նույնիսկ ներկայացված պայմաններում, դա վստահ չեմ ես ամեն դեպքում։ Շատ լավ, քննարկենք, մենք կարող է ինչ որ ինֆորմացիաների update-ի կարիք ունենանք արդեն հունիսի, ասենք առաջի կիսամյակի արդյունքներով, բայց ամեն դեպքում գոնե այն ոլորտներում, որտեղ խնդրեմ կա, մեր համար այսօր լրիվ տեսանելի է։ Այն ոլորտները, որտեղ որ ընթացքը ոնց է, պետք է հաշվետվություններ ստանանք, թարմացնենք, բայց այնտեղ որտեղ որ կամ ոչինչ չի արվում, կամ ակնհայտ է, որ ինչ որ խնդիրներ կա, այդտեղ մենք ինֆորմացիայի թարմացման կարիք չունենք։ Հետևաբար կարանք այս մեր քննարկումը բաժանենք երկու մասի, հələ առաջի քայլ, այն որտեղ որ խնդրեմ կա ու overlap-եր կա, դա առաջ տանենք, այն որը որ ongoing է ու երրորդ աղբյուրից ինֆորմացիա ստանալու խնդիր ունենք, ասենք դա անենք երկու շաբաթ հետո, կիսամյակի արդյունքները ամփոփելուց հետո։ Կլինի տենց։ Անշուշտ պարոն Բրուտյան։ Դե եկեք պայմանավորվենք, որ տենց է կանենք։ Մեկ էլի ժամկետին եմ ուզում անդրադառնամ։ Մենք դե նայեք, հիմա 2021 ու եթե խոսում ենք մի տարի, ոնց որ տարին կիսելու ենք։ Կարող է պետքա 21-22 այս, այսինքն ոչ թե տարի ու այլ տարի ու կես։ Ինչ ենք պլանավորում անել այս տարի եւ ինչ ենք պլանավորում անել մյուս տարի։ Որտեւ մի քիչ այս տարին Իտմը տարի ու կեսը լավ տարբերակ է, պարոն Բրոջյան։ Դե եկեք պայմանավորենք, որ 21-22։ Ու եւս մեկ նկատառում, պարոն Բրոջյան, քանի որ այդ աղյուսակի նպատակը այն է, որ հասկանանք, թե դոնորների, այսպես ասած, աջակցությունը կարգավորելու բանը, ես համաձայն եմ ձեզ հետ, որ կարելի է խնդիրը երկու մասի բաժանել, ավելի պարզ խնդիրների բաղդատել, որպեսզի գործ չունենանք մի հատ մեծ աղյուսակի հետ, որտեղ ամեն ինչ կա ու ոչինչ չես կարողանում գտնես։ Ես որևէ կրիտիկայի մասին չի խոսքը գնում, ուղղակի տեխնիկապես շատ դժվար է էլի այդ նման տիպի աղյուսակներում խուսանավելը։ Իսկ եթե անեք բարձ հասարակ table, ոնց որ առաջարկում եք, ինձ թվում է շատ լավ կլինի։ Մենք էլ հասկանանք ով ինչ անում եւ որտեղ եւ ավելի արագ կարողանանք արձագանքել ձեր խնդրանքին։ Շատ լավ, ուրեմն պայմանավորվում ենք հետևյալը։ Ժամկետը տարի ու կես, բաժանած 2021-2022, հիմա ուղարկում ես Վահան ջան, թարմացնում եւ ուղարկում ես միայն նրան, որտեղ ունենք overlap եւ ունենք բաց։ Ասում ենք, всё, ժողովուրդ, տեսա խնդիրներ, այս խնդիրները լուծելու մասով ինչ եք առաջարկում։ Ամեն մեկը տալիս է իր առաջարկը, եթե պարզ է, ուրեմն всё, հաստատում ենք այդ առաջարկը, ասում ենք շատ լավ է, всё, եկեք այս բաղադրիչներով գնում ենք առաջ, եթե քննարկելու բան կա, կամ այդ առանձին դոնորի հետ, կամ շահագրգռված դոնորների հետ քննարկում ենք անում, որոշակիություն ենք մտցնում ու գնում ենք առաջ։ Ես ճիշտ հասկացա, չէ՞, Հայկանուշ ջան, ձեր ասածը։ Պարոն Բրոջյան, իմ հետ էիք կներեք, ես լավ չլսեցի։ Ճիշտ հասկացա, չէ՞ ձեր ասածը։ Այո, այո։ Շատ լավ։ Այլ արտահայտվելու ցանկացողներ կան։ Քանի որ մոդերատորը տեխնիկական ես չեմ տեսնում, էլի ով է ձեր բարձրացնում, չի բարձրացնում, դրա համար ուղղակի ով ուզում է խոսի, թող միացնի խոսի, էլի։
Շատ լավ։ Սենց դեպքերում ես օրինակ իմ ուսանողներին ասում եմ, որ եթե հարցեր չկա, որ դա երկու բան է նշանակում, կամ ամեն ինչ պարզ է, կամ ոչ մի բան պարզ չի։ Ուսամ, այս մեր մոտ այն դեպքն է, որ ամեն ինչ պարզ է։ Արգելի գործընկերներ, ես ուզում եմ նախ ասեմ, որ ինձ թվում է մեզ հաջողվեց շատ արդյունավետ քննարկում անել այս մի քանի ժամվա ընթացքում։ Ինձ թվում է նաև պատճառը հենց նա էր, որ ընդհանրապես մի քանի ժամ էինք նախատեսել։ Մենք չհասցրեցինք հոգնել, բայց ես հասցրեցի իմ համար գոնե արժեքավոր եւ կարեւոր նախ ինֆորմացիա ստանալ եւ կարեւոր հարցերի վերաբերյալ քննարկում ունենալ, որի համար բոլորից շնորհակալություն եմ հայտնում։ Ուզում եմ հատկապես շնորհակալություն հայտնել Վահանին Սիրունյան, որը որ իհարկե ոչ մենակ թիմի հետ եւ այդ թիմին, որ նախապատրաստել էին ասենց ամբողջական եւ կոնկրետ նյութ դիսկուսիայի համար, որտեղ եթե նյութը այդպեսին չլներ, մեր քննարկումն էլ կարծում եմ հաջողախոսություններից կամ իրար շփոթացնելու ձենյան չէր անցնի։ Անջան շնորհակալություն։ Եվ բնականաբար ուզում եմ շնորհակալություն հայտնել նորից Ասիական զարգացման բանկին, որ այս ընթացքում թե նախապատրաստման, թե ինֆորմացիայի հավաքման, ամփոփման եւ հիմա էլ ի վերջո այս միջոցառման տեխնիկական մասի կազմակերպման համար ունեցել է շատ կոնկրետ եւ շատ կարեւոր դերակատարություն։ Ձեզ նույնպես եւ բնականաբար մեր բոլոր գործընկերներին, ովքեր որ մասնակցեցին։ Ես մի բան եմ խնդրում, որ այն ինչ որ այսօր մենք պայմանավորվեցինք, դա անենք։ Որովհետեւ հակառակ դեպքում այս ամեն ինչը իմաստազուրկ եւ բան կլինի։ Այսինքն գոնե այն ինչ որ կարող է իհարկե նոր մարտահրավերներ լինեն, նոր, չգիտեմ, իրավիճակային փոփոխություններ լինեն, բայց մեր ելակետը այն է, որ մենք ունենք երկարաժամկետ նպատակներ, ռազմավարություն եւ մեր գործողություններն էլ կառուցված է այդ կայուն ձևով այդ նպատակներն ու ռազմավարությունը իրագործելու վրա։ Հետևաբար մենք կամփոփենք այսօրվա քննարկումը, սա արձանագրված ձևով այն ինչ որ խոսեցինք, ուղարկենք մարմիններին եւ մեր գործընկեր մարմիններին եւ ձեզ, ակնկալելով, որ այն ինչ որ պայմանավորվեցինք առաջիկա օրերի ընթացքում գոնե այդ որոշակիությունները մտցնելու մասով կկարգավորենք եւ դա ունենալուց հետո արդեն կսկսենք կյանքի կոչել։ Իմ խնդրանքը այն է, որ այն ինչ որ մենք բաց ենք թողել անցյալ տարի կոവിഡ്ի եւ պատերազմի պատճառներով, փորձենք առաջիկա ժամանակներում այդ բացը լրացնել։ Նորից շնորհակալություն արգելի գործընկերներ, բոլորիդ առողջություն եմ ցանկանում եւ լավ շաբաթ կիրակի։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Stay tuned. Շնորհակալություն, հաջողություն։ Thank you very much. Bye-bye.